Ուղիղ եթերում ամեն շաբաթի ասուլիսն է։ Հաղորդման ընթացքում դուք կարող եք ձեր հարցերը ուղղել հաղորդման հյուրին։ Մեր հաղորդումները կարող եք դիտել բաժանորդագրվելով Ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան եւ ԱԺ բևեռ Telegram-յան ալիքներին։ Ինչպես նաեւ կարող եք հետեւել Ազգային ժողովրդավարական բևեռի եւ Սասնա ծառերի Facebook-յան էջերին։ Հաղորդման ընթացքում ձեր հարցերը կարող եք գրել YouTube-ով եւ Facebook-ով մեկնաբանություններում, իսկ Telegram-ի ԱԺ բևեռ ալիքով կարող եք ձայնային կապով միանալ եւ ձեր հարցը տալ հյուրին։ Այսօրվա ամեն շաբաթի ասուլիսի հյուրը Ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ, քաղաքագիտության դոկտոր Հայկ Մարտիրոսյանն է։ Բարի երեկո, պարոն Մարտիրոսյան։ Իրադարձությունները շատ արագ են զարգանում, պարոն Մարտիրոսյան, տարածաշրջանում եւ դրանք չեն կարող իրենց ազդեցությունը անպայման չունենալ Հայաստանի թե ներքաղաքական եւ թե արտաքին քաղաքականության վրա։ Ամենայն դեպս անցյալ շաբաթվա կարևոր իրադարձությունը դա Թուրքիայի նախագահ Էրդողանի հայտարարությունն էր, ըստ որի Վրաստանի վարչապետը միջնորդել է, որպեսզի հանդիպում լինի Նիկոլ Փաշինյանի հետ։ Կարող եք մեկնաբանություններ տալ եւ մանրամասներ ներկայացնել, քանի որ Ազգային ժողովրդավարական բևեռը մինչ այդ նաեւ տեղեկացրել էր, որ եղել է գաղտնի հանդիպում։ Ըստ մեր տեղեկությունների, այո, եղել է գաղտնի հանդիպում Նիկոլ Փաշինյանի, թուրք պաշտոնատար անձանց, ադրբեջանցի պաշտոնատար անձի եւ Ռուսաստանից, ես կարծում եմ, որ թերևս այդ անունները մենք կհրապարակենք նաեւ առաջիկայում։ Առայժմ հրապարակել ենք, ես եմ հրապարակել Բոգդանովի ազգանունը, Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ, որը խոսքը Բաթումիում տեղի ունեցած գաղտնի հանդիպման մասին է, որը կարևոր փոխարտգործնախարարներից է Ռուսաստանի, իդեպ Էդիկ Նալբանդյանի նախկին արտգործնախարարի աներորդին է, իհարկե ինչպես նեղ շրջանակով գիտեն, հարաբերությունները շատ վատ են Էդիկ Նալբանդյանի եւ Բոգդանովի, բայց դա կարևոր չի, ուղղակի անձը իդենտիֆիկացնելու համար եմ ասում այս տվյալ պահին անկարևոր դետալը։ Ես կարծում եմ, որ Էրդողանի հայտարարությունը ունի երկրորդ եւ երրորդ շերտեր եւ կուզենամ դրան արագ անդրադառնալ։ Առաջին շերտով իհարկե Նիկոլ Փաշինյանը ըստ իր այն կոնցեպտի, այն համակարգային մոտեցման, որով ինքը Հայաստանը տանում է կործանման, բայց կարծում է, որ պատմական կարևոր գործ է անում եւ պատմական շատ կարևոր գործ է անում Հայաստանը կործանելով իդեպ Թուրքիայի համար։ Ինքը այդ համատեքստի շրջանակներում անշուշտ պետք է գա այն կետին կանգնի իր եւ Թուրքիայի այն ծրագրերի, որ պետք է իբրև թե բարեկամություն եւ խաղաղություն հաստատելու եւ խաղաղության այսպես կոչված դարաշրջան բացելու համատեքստում պիտի Թուրքիայի հետ արդեն սկսի բարեկամանալ, քիրվայություն անել։ Սա Տեր-Պետրոսյանի գաղափարն է, իհարկե իրար հայհոյում են, բայց դա կապ չունի, գաղափարը ինքը մի բան էլ ավել կատարեց Տեր-Պետրոսյանի բոլոր երազանքներից։ Հիմա այս համատեքստում եկել է մի հանգրվան, երբ այո իրադարձությունները արագ են զարգանում, դա այս մեր ժամանակների աշխարհին հատուկ մի երևույթ է եւ արագորեն եկավ հասավ այն կետին, երբ ըստ իր ծրագրի պիտի ըստ էության Հայաստանը ինտեգրվի Թուրքիային փաստացիորեն, իսկ արտաքին ձևավորման բառային եւ լեզվական դա խաղաղության հարաբերությունների հաստատման փուլ բացելն է։ Դրա համար ինչ պիտի անի, եթե Էրդողանը տրամաբանորեն ըստ իրենց պայմանավորվածության եւ պլանի առաջարկ անի Հայաստանին կամ սրան, ապա Հայաստանում որոշակի ռեակցիա դա կարող է առաջացնել եւ ով գիտի գուցե ժողովուրդը զարթնի։ Եվ եթե սա ընդունի այդ առաջարկը, հետեւաբար առաջարկը պիտի գնա Հայաստանից, մեկից, որին ամեն ինչ ներում է հասարակությունը, առայժմ ամեն ինչ մարսել է եւ սա էլ է մարսելու տրամաբանորեն։ Հետևաբար ինքն է անում քայլը դեպի Թուրքիա, վերջնարդյունքը շատ պարզ է, վերջնարդյունքը Հայաստանի ինտեգրացիան է ճակերտների մեջ Թուրքիային, այլ խոսքերով ասած, Թուրքիայի ազդեցության գոտի դառնալը, հետո Թուրքիայի մաս դառնալը, եւ Թուրքիայի դա հրաշալի արել են պատմության մեջ, բարձր մակարդակով իրականացրել են տարբեր տարածքների նկատմամբ, հիմնականում Հայաստանի, սա էլ կանենք ավարտեն, եթե այսպես գնա, եթե թույլ տանք։ Եվ սա մի process է։ Էրդողանը ինչու է հայտարարում երկու պատճառով։ Առաջինը ստորացնում է սրան, որովհետև կապ չունի, որ համագործակցում են իրար հետ, որքան ստորացրեց, այնքան Թուրքիայի եւ իր օգուտն է, այնքան ավելի սրա դիրքերը սասանվում են, եւ սա դառնում է այնքան ավելի կախյալ իր ենթադրյալ խոստումներից,
որ մենք ենթադրում ենք, որ տվել է եւ պայմանավորվածություններից, մեկ երկրորդ հերթին Էրդողանը դրանով եւ իդեմս Թուրքիայի սկսում է ձեռք բերել երկխոսության պատրաստ կողմի ընդառաջողի դեր եւ դիրք, մյուս կողմից Հայաստանը դառնում է խնդրարկու եւ շահագրգիռ կողմ Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորելու, իսկ դա ունի մեկ այլ վտանգ, որ արևմուտքը կարող է արևմուտքին ասվել, որ գիտեք ինչ կա, մենք հարաբերություններ կարգավորում ենք, դուք ով եք, մի օգնեք մեզ, Հայաստան օրինակ կարող է ասել։ Օրինակ իմ մոտ հարց է առաջանում, Արարատը, որ գնացել է Նյու Յորք, նախորդ հայտարարել էր, որ չի գնալու։ Իհարկե կասեն գնացել է գլխավոր ասամբլեային ՄԱԿ-ի մասնակցելու, կասեն գնացել է այս գործերով, այլ գործերով լրատվական լուրերը առաջին ալիքը ինչ որ բաներ կհայտարարեն, ինչ որ բաներ կխոսեն, լուսանկարը ցույց կտան, բայց ինչու է գնացել Նյու Յորք։ Ես չեմ բացառում, որ կարող է եւ գնացած լինի Միացյալ Նահանգներին պաշտոնապես ասելու, որ մի օգնեք մեզ, ինչ եք ուզում, մենք մեր հարաբերությունները կարգավորում ենք, ամեն ինչ շատ լավ է, ուզում եք օգնել, եկեք օգնեք տնտեսապես, քաղաքականապես մի օգնեք։ Եվ սա հենց հայ-թուրքական այս եղբայրության ճակերտների մեջ զրույցների ֆոնին Էրդողան-Փաշինյան։ Պարոն Մարտիրոսյան, ներողություն ընդհատման համար, ինչու եք այդպես կարծում, Արարատ Միրզոյանը Ռուսաստանի Դաշնությունն էլ էր այց կատարել։ Չէ, տարբեր այցեր կարող է կատարել, բայց եթե հայտարարում է, որ չի գնալու, հետո հայտարարում է, որ գնում է եւ գնում է, այստեղ մտածելու խնդիր կա, ինչ է փոխվել։ Ես չեմ բացառում, որ այո, Ռուսաստանի Դաշնությունը կատարած այցի արդյունքն է սա։ Իրեն ասել են գնա եւ հրաժարվիր եւ ամերիկացիներին վերջապես հասկացրու, որ պետք չի Հայաստանին փրկել։ Եվ Արարատ Միրզոյանի մասին կարծեմ տեղեկություններ են հայտնվել, չէ՞, մի քանի ամիս առաջ մամուլում իր կենսագրության հետաքրքիր դրվագներից եւ ով է կասկածում, որ Արարատ Միրզոյանը այդպիսի օրակարգեր կարող է կատարել տեսականորեն, հետապնդել։ Հիմա մյուս կետը Էրդողանի այդ քայլի դա հստակ պայմանների առաջադրումն է, որը ինքը օգտագործեց։ Ընդ որում եթե նկատեցիք իր ելույթի կամ խոսքի ժամանակ սրա անունը չտվեց։ Այո։ Անունը չտվեց եւ դա նույնպես ստորացման էլեմենտ ուներ, մյուս կողմից առաջադրեց նախապայմաններ։ Կոնկրետ քայլեր ասաց, որ պետք է լինեն կոնկրետ քայլեր Հայաստանի։ Դա նախապայմաններ է եւ այդ կոնկրետ քայլերը հայտնի է դրանից առաջ էր ասել եւ ակնհայտ է, որ դա արվում է, որպեսզի սա սկսի այդ քայլերը կատարել, որովհետեւ պիտի ասի մենք ուզում ենք, չէ, Թուրքիայի հետ նորմալ հարաբերություններ, խաղաղության շրջան, ճանապարհները բացենք, որպեսզի Սուքիասյանները առևտուր անեն Թուրքիայի հետ եւ թուրքերը գան այստեղ իրենց հետ առևտուր անեն եւ մյուսները անեն, Արսենյանները կամ չգիտեմ Պողոսյանները, Սիմոնյանները եւ այլն եւ այլն։ Դրա համար ինչ է պետք։ Դրա համար պետք է հարաբերությունները հաստատել, սահմանը բացել։ Եվ այս համատեքստում սա հնարավորություն էր Էրդողանի համար պայմանները, նախապայմանները հրապարակելու, ասելու, հրապարակածը հաստատելու եւ եւս մեկ անգամ հնչեցնելու եւ սրան ասելու, որ դե արդեն արա կոպիտ են բացատրում այս պահը։ Սա է հիմնականում, պիտի նայենք մեծ պատկերի մեջ։ Մեծ պատկերը հետևյալն է, սրանք քայլեր են, առանձին քայլեր են կամ առանձին Լեգոյի աղյուսիկներ են մի շենքի մեջ, որի հիմքերը արդեն գծված են, որի նկարը կա թե ինչպես պիտի հավաքվի այդ Լեգոյի ամրոցը, դա թուրքական ամրոցն է, եւ Փաշինյանը թուրքերի եւ ադրբեջանցիների հետ համատեղ, իհարկե ռուսների մասնակցությամբ, շատ ակտիվ մասնակցությամբ, նաեւ նրանց հետ համատեղ տեղադրում է այս հատիկները, սրանք հատիկներ են։ Ընդհանուր պատկերը դա Հայաստանի Թուրքիային ինտեգրումն է, Ռուսաստանի աստիճանական զիջումն է Հայաստանին եւ դա Ռուսաստանի պլանների մեջ է մտնում Թուրքիային եւ Ադրբեջանին դուրս գալն է հանձնելով իրենց, որովհետեւ ինքը գործարք ունի Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, Ռուսաստանի մասն է խոսքը։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ հաղորդումը ուղիղ եթերում է, դուք կարող եք ձեր հարցերը գրել Facebook-ում եւ YouTube-ում մեկնաբանություններում, իսկ Telegram-ի ԱԺԲ ռալիքով դուք կարող եք ձայնային կապով միանալ եւ ձեր հարցը տալ Հայկ Մարտիրոսյանին։ Պարոն Մարտիրոսյան, դուք նշեցիք ինտեգրվել։ Ինչու եք ասում, ի վերջո Փաշինյանը նման միտք արտահայտել էր, որ ճանապարհների ապաշրջափակումը եւ տնտեսական ուղիների բացումը դա Հայաստանի օրակարգն է, բայց ոչ Ադրբեջանի։ Դա ինչ է նշանակում, դա ի նկատի ունեք հենց դա։ Դա նշանակում է, այո, դա նշանակում է, բայց այդտեղ
պրիմիտիվ, դե մարդը բազմաթիվ անգամներ ներողություն, այսինքն հրամցվում է այն, որ դա ավելի շահավետ է, ավելի շահեկան է Հայաստանի համար։ Իհարկե հրամցվում է եւ դա էժանագին պրիմիտիվ գավառական հնարք է, որը ցավոք սրտի իր հետևորդների մոտ անցնում է եւ շատերի մոտ է անցնում, որտեղ չեն հասկանում շատերն էլ հասկանում են։ Եվ ասեմ ինչ է դա իրականում։ Իրականում ինքը ընտրել է, ասել եմ այս մասին մի քանի անգամ տարբեր հարթակներում, մի քաղաքական գիծ այդպիսի պրիմիտիվ գավառական գործունեության։ Ասում է մի բան, որը Հայաստանին ոչնչացնող է, Հայաստանը վերացնող է, Հայաստանը կործանող է, ինքը ասում է սա մեծ ձեռնտու բան է եւ սա ձեռնտու չէ ադրբեջանցիներին։ Եկեք պայքարենք, ես պատկերավոր եմ ասում, եկեք պայքարենք, որպեսզի մենք սրան հասնենք, եւ ադրբեջանցիներն էլ այդ հարցով լռում են որոշակի ժամանակ, որը իրենց ձեռնտու բանը որոշակի ժամանակ առաջ չեն մղում այդ օրակարգը։ Որոշակի ժամանակ ձևեր են թափում իբրև թե իրենց դա պետք չի, կամ չեն արձագանքում, որպեսզի հայ հասարակությունը համոզվի իրենց գործընկերոջ ասածներում։ Եվ սա այստեղ ասում է, այ իրենք ապակառուցողական են, սա մեր օրակարգն է, իրենք դա չեն անում, ամոթ ձեզ ինչու չեք անում, եկեք անենք, դուք պարտավոր եք սա անել, ես խաղաղություն եմ ուզում եւ այլն, եւ պրիմիտիվ հիմարների մի խմբակ կարող է եւ հավատալ, եւ հավատում է իրականում, եւ ասում է, որ ոնց ապա շրջափակումը շատ լավ է Հայաստանում, չէ՞ որ բառերը շատ ճիշտ է ընտրում հիմարացնելու համար, ապա շրջափակում, խաղաղության օրակարգ, խաղաղության դարաշրջանի բացում, ով է դեմ ապա շրջափակմանը, ով է դեմ խաղաղության օրակարգին, ով է դեմ խաղաղության պայմանագրին, ով է դեմ կոմունիկացիաների եւ ճանապարհների բացմանը, ոչ ոք, բայց դրանք ինչ են նշանակում իրականում, ինչպիսին են լինելու, ինչպիսի հետևանքներ են ունենալու, անխուսափելի հետևանքներ։ Դա երկիմաց բաներ չեն, այս բոլոր երևույթները Հայաստանը կործանող երևույթներ են։ Նույն խաղաղության պայմանագիրը, որը անվանելու են խաղաղության պայմանագիր, դա լինելու է պատերազմի, ոչ թե պատերազմի, այլ հայոց ցեղասպանության մասին պայմանագիր, հաջորդ ցեղասպանության, որովհետև իմաստը դա է լինելու։ Այդ պատերազմ չի լինելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, Հայաստանը չունի այլևս բանակ, չունի ռեսուրսներ։ Եկեք չխաբենք մեզ, չկա բանակ։ Եվ որ խոսում են Հայաստանի բանակը հզորացնելու մասին, ապուշություններ են դուրս տալիս։ Հիմա այս ռեժիմը չի էլ կարող հզորացնել, որտեղ ինքը քանդել է բանակը։ Բանակ չկա։ Հայաստանը չունի զինված ուժեր այլևս։ Կան զինված մարդիկ տարբեր զորանոցներում, տարբեր համակարգեր, նոմինալ կա, իրականում չկա, ռեժիմը քանդել եւ քանդելու է ավելի։ Պիտի գա նոր իսկական ազգային իշխանություն, որ բանակ ստեղծի գրեթե արդեն 0-ից։ Եվ նույն բանն է, այսինքն ինքը հնարք է կատարում Թուրքիային եւ Ադրբեջանին է միայն ձեռնտու ճանապարհների բացումը, որտեղ դրանով իրենք ուտելու են Հայաստանը, բառացիորեն կլանելու են թե տնտեսապես, թե մնացած առումներով, թե կախվածություններ են ստեղծելու, թե նաեւ մարդկանցով են հեղեղելու, որոնք գալու են այստեղ ժամանակավոր ապրելու են, մնալու են ապօրինի եւ այլն։ Այսինքն ամբողջ պաշտպանական համակարգը, իմունիտետը Հայաստանի վերացվելու է, հանուն մի քանի ընտանիքների բիզնես անելու եւ հանուն սրա գաղափարախոսության, որը հայ-թուրքական եղբայրությունն է, հետեւաբար պիտի թուրքերին ինչ ուզեն իրենք տան, ոչինչ որ թուրքերը ուզում են հայերին ոչնչացնել, որտեղ իրոք ուզում են։ Մարդիկ նպատակ ունեն, Հայաստանը վերանում է, իրենք դառնում են համաշխարհային գերտերություն, զուտ աշխարհագրորեն արդեն։ Երևանը Էջմիածինը կթողնեն ինչպես 100 տարի այդ պլանը ունեն, որովհետեւ շատ արյան գետեր չհոսեն փողոցներում, այդ Երևանի Էջմիածնի մարդիկ էլ չեն կարողանա ապրեն, կգնան Հայաստանից, էլի, եւ ամեն ինչ կմնա արդեն կդառնա իրենց։ Այս ծրագիրն է իրականացնում։ Արգելված պտուղ է ներկայացնում, որպեսզի ժողովրդի կողմից ավելի ցանկալի լինի։ Այո, այսինքն ինքը թույնը դրված է սեղանին եւ ինքը ասում է սա մեր դեղն է, սա մեզ փրկող միջոցն է, սա հրաշալի հյութ է, սա նեկտար է, բայց մենք չեն թողնում մենք սա խմենք, թույլ տվեք մենք սա խմենք։ Եվ այդպես է անում արդեն բազմաթիվ հարցերում։ Հստակ գիծ է վարում, բազմաթիվ հարցերում ինքը այս նույն հնարքը կիրառում է։ Նույն խաղաղության օրակարգի մասին երբ խոսում է, դեմարկացիա դելիմիտացիայի մասին, սահմանազատման մասին, ինքը դա ներկայացնում է որպես փրկություն Հայաստանի համար, խնդիրների համար։ Նախ իդիոտների համար բացատրեմ, որ դեմարկացիա դելիմիտացիան երբևէ որևէ ագրեսիվ տրամադրված երկրի համար արգելք չի հանդիսացել որևէ այլ երկրի տարած գրավելու համար։ Կամ գրավելու նպատակ ունեցող, ոչ միայն ագրեսիվ, գրավելու նպատակ ունեցող երկրի համար, իսկ Թուրքիան եւ Ադրբեջանը գրավելու նպատակ ունեն Հայաստանը ամբողջ։ Դու ուզում ես դեմարկացիա արա, ուզում ես դելիմիտացիա արա։ Փոխարենը
դու Հայաստանին դրանով զրկում ես, եթե անում ես դեմարկացիա եւ դելիմիտացիա եւ գնում ես դրան եւ ճանաչում ես սահմանները, զրկում ես ընդհանրապես իրավական, հետագայում նաեւ գործնական վերականգնվելու հնարավորությունից, քո սահմանները, իսկական սահմանները վերականգնելու հնարավորությունից, այսինքն դու իրականացնում ես թուրքերի երազանքը, ներկայացնելով իբրև թե դա քո երազանքն է։ Մինչդեռ դա քո ներկայացրած երկրի, դա միգուցե քո երազանքն է, բայց դա քո ներկայացրած երկրի վախճանն է ու վերջը։ Պարոն Մարտիրոսյան, հարցեր ունենք Telegram-ից, այս պահին եթե ունենք բաժանորդ Telegram-ից կարող է միանալ եւ հարց ուղղել պարոն Մարտիրոսյան, Telegram-ից Տարոն անունով բաժանորդը ունի հարց, խնդրեմ Տարոն։ Здравствуйте, парон Мартиросян. Хотелось бы задать вам пару вопросов. Դուք կարող եք բարձր մի փոքր, որպեսզի լսվի ձեր ձայնը։ Եթե կարելի է բարձր եւ եթե կարելի է հայերենով, որովհետեւ հայերենով ենք խոսում, ես անշուշտ կարող եմ ռուսերենով պատասխանել, բայց մենք ու կարծում եմ հիմա պիտի հայերենով խոսենք, որովհետեւ հաղորդումը հայերենով է։ Прошу прощения, но я знаю плохо свой родной язык, поэтому я рос в России и особо не понимаю его, поэтому мне приходится говорить на русском языке. Хорошо. Давайте как-нибудь в следующий раз задам тогда вопрос, если вам не удобно. Не, задавайте по-русски, я отвечу по-армянски, без проблем. Смотрите, вот, насколько могут быть вероятность того, что если российские войска покинут Армению, вот, насколько я слышал по новостям, вот, как Варужан Аветисян, как говорит ваш член демократического полюса, и насколько может быть вероятность напряжения на границе Ирано-Азербайджанская, вот. Будет ли какой-то конфликт, там, я не знаю, если Азербайджан не прислушается к Ирану. Спасибо. Азербайджан не прислушается к Ирану и не будет прислушиваться к Ирану. Азербайджан прислушивается только к самому себе и Турции. Հիմա նույնը հայերենով ասեմ եւ ավելի զարգացնեմ միտքը, Ադրբեջանը չի լսում Իրանին եւ չի լսելու Իրանին, Ադրբեջանը եզակիորեն անկախ պետություն է, որը որոշակի կախում ունի Թուրքիայից, բայց դա ընդհանրապես խնդրահարույց չի, ես հասկանում որ Հայաստանում կան պրոպագանդիստ մասնագետներ ներկայացող մարդիկ, որոնք ուզում են ներկայացնել իբրև թե Ադրբեջանի համար շատ ոչ ձեռնտու է, ողբերգական է կախված լինելը Թուրքիայից եւ այլն, ընդհանրապես իրենք շատ կուզեն դառնալ Թուրքիայի մաս եւ դրանով ավելի հզորանան եւ դրանով ավելի իրենց սահմանափակումները վերանան, իրենք մերպես ապուշ չեն, որ ունենալով մի երկիր, այդ երկիրը տրոհեն, սարքեն Արցախ, ինչ որ հիմար մաքսակետ դնեն, որը կար երկար տարիներ, բայց չէր գործում իհարկե, եւ պետական սիմվոլներ անեն եւ ապուշների պես հպարտանան, որ ունեն երկու պետություն, մեկ ազգ երկու պետություն, իրենք ընդհակառակը գնում են միավորման ճանապարհը, որտեղ դա է միակ ճանապարհը առավել հզորանալու։ Հիմա Ադրբեջանը Իրանի հետ ըստ էության խաղում է պինգ-պոնգի պես մի խաղ, որտեղ ինքը ցանկանում է լինել թելադրող եւ դա է պատճառը, որ հիմա կա լարվածություն, որովհետեւ Իրանը չի ուզում թելադրվել Ադրբեջանի կողմից, բայց դա չի նշանակում, որ Իրանը կարող է թելադրել Ադրբեջանին։ Եվ գոնե տեսանելի ապագայում ադրբեջանա-իրանական կոնֆլիկտը ես բացառում եմ, գոնե տեսանելի ապագայում, ամենևին չեմ բացառում, որ դա ինչ-որ մի պահի կարող է լինել, բայց այսպես ասեմ, առաջիկա 1, 2, 3, 4 ամիսների ընթացքում դա ուղղակի իսպար բացառում եմ։ Ինչ հիմքով եք բացառում, պարոն Շատ պարզ հիմքով, որ դա Իրանին ձեռնտու չէ, դա ձեռնտու չէ նաև Ադրբեջանին։ Ընդհանրապես Ադրբեջանը ինչի պիտի ուրիշ մեկի հետ կոնֆլիկտ ունենա մանավանդ Իրանի պես երկրի, եթե ինքը խնդիր ունի այսօր Հայաստանը կլանելու, գրավելու եւ ոչնչացնելու։ Բայց չէ որ Հայաստանում հենց իրանական բեռնատարները չեն կարողանում ասել, դա խոչընդոտ է։ Դա մեսիջ է Իրանին ցույց տալու համար, որ Ադրբեջանի հետ պետք է հաշվի նստել եւ ոչ թե Հայաստանի հետ, որ իրավիճակը տնօրինողը Ադրբեջանն է եւ այո կներեք, բայց փաստ է որ իրավիճակը տնօրինում է Ադրբեջանը ցավոք սրտի։ Եվ այդ մեսիջը գնում է Իրանին, Իրանը սեփական արժանապատվությունը պահելու համար պետք է այդ գործողություններին արձագանքի որոշակի խստությամբ եւ կոշտությամբ, ինչը եւ անում է։ Խոսել պատերազմի մասին չի կարելի։ Ես չեմ բացառում, որ ինչ որ մի պահի, երբ Միացյալ Նահանգներում կլինի իշխանության փոփոխություն, երբ կարող են հանրապետականները գալ իշխանության, բայց դա նույնպես որևէ բան չի նշանակում, երբ կարող է իշխանության լինել մեկը, սպիտակ տանը լինել մեկը, որը կորոշի, որ պետք է կամ անհրաժեշտ է Իրանում իշխանության փոփոխություն կատարել, եւ այդ դեպքում արդեն
միջազգային իրավիճակի փոփոխության պայմաններում ես չեմ բացառում, որ տեսականորեն կարող է ստեղծվել մի իրավիճակ, երբ այո, Ադրբեջանը մասնակցի Իրանի դեմ ռազմական կամպանիային, բայց քանի դեռ Սպիտակ տունը զբաղեցնում է նախագահ Ջո Բայդենը եւ Քամալա Հարիսը զբաղեցնում են, ես չեմ կարծում, որ որևէ մեկը կուզենա այս տարածաշրջանում այդպիսի ապակայունացում, անկայունացում, ընդ որում այնպիսի իրավիճակում, երբ թուրքերը եւ ադրբեջանցիները կարող են տեսականորեն ունենալ որոշակի հաջողություններ, որոշակի հատվածներում։ Հետևաբար ես չեմ կարծում, որ այդպիսի կոնֆլիկտ կլինի։ Հիմա վերադառնամ հարցին, ռուսական զորքերի դուրսբերմանն էր վերաբերում հարցի առաջին մասը։ Բևերը այն կարծիքին է, որ ռուսական զորքերը անպայմանորեն մի օր դուրս են գալու Հայաստանից ներառյալ Արցախից, բայց անպայմանորեն չի, որ դա տեղի ունենա իրենց կամքով։ Դա կարող է տեղի ունենալ նաև իրենց կամքից անկախ, այսինքն Ռուսաստանում լինեն գործընթացներ եւ պատմական այդ փորձը կա, մենք դա տեսել ենք մի քանի անգամ, երբ ռուսական զորքերը իրենց զբաղեցրած տարածքներից ինքնակամ հեռանում են, որովհետեւ այլևս անկարող են պահել, որովհետեւ Ռուսաստանի ներսում process-ներ եւ գործընթացներ առանց թելադրանքի, ուղղակի իրավիճակներ, քաղաքական իրավիճակներ։ Բայց իհարկե, եթե դրա նախադրյալները ստեղծվեն, թելադրանք կլինի Թուրքիայի կողմից եւ Ադրբեջանի կողմից, այս արկա իրավիճակում, որովհետեւ Թուրքիան եւ Ադրբեջանն են այսօր տիրում տարածաշրջանին ներառյալ Հայաստանը։ Հայաստանի քաղաքական դաշտը վերահսկվում է Թուրքիայի կողմից։ Քաղաքական դաշտի իշխանական հատվածը եւ կեղծ ընդդիմության հատվածը։ Դա կեղծ ընդդիմության հատվածը վերահսկվում է Ռուսաստանի միջոցով, իշխանական հատվածը վերահսկվում է ուղղակիորեն Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից։ Հիմա եւ նաեւ էլի Ռուսաստանի միջոցով, իհարկե դա չմոռանանք ասել, բայց այնուամենայնիվ ուղիղ ազդեցություն ամենայն հավանականությամբ կա։ Ռուսական զորքերը կարող են մեկ էլ Հայաստանից դուրս գալ, երբ ազգային ժողովրդարական բևեռը գա իշխանության եւ դուրս կբերվեն, որովհետեւ բևեռը կատարելու է Հայաստանում երկրի կուրսի արտաքին կուրսի փոփոխություն, այդ փոփոխությունը կատարել են ժամանակին վրացիները եւ բարեհաջող իրականացրել են դա եւ այդ ստերը, որ վրացիները դրա համար թանկ գին են վճարել, ուղղակի սուտ են։ Այդ փոփոխությունը կատարել են անգամ նույն ադրբեջանցիները, երբ ռուսական զորքերին դուրս են հրավիրել Ադրբեջանից, մասնարարպես Գաբալայի կարևորագույն կայանը վերցրել են սեփական վերահսկողության ներքո, եւ այդպիսի օրինակները բազում են։ Էլ Գերմանիայի զորքերի դուրսբերման մասին չխոսեմ, Խորհրդային Միության, Աֆղանստանից չխոսեմ, դրանք մի քիչ տարբեր դեպքեր են, բայց շատ նման են։ Հետևաբար այդ դուրսբերումը այսպես թե այնպես անպայմանորեն լինելու է։ Մյուս տարբերակը իհարկե այն է, որ Ռուսաստանը ինքը այլևս ինչ որ մի պահի չի ցանկանալու մնալ Արցախում, Հայաստանի Արցախի հատվածում, օկուպացված հատվածում, որովհետև Ռուսաստանը գործարք է կատարել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, Հայաստանը Թուրքիային եւ Ադրբեջանին հանձնելու։ Եթե չկարողանա այդ գործարքը կատարել, դա նշանակում է, որ իշխանության են եկել Հայաստանում ազգային ուժերը, հետեւաբար ինքը դուրս է գալու։ Եթե կարողանա այդ գործարքը կատարել, հետեւաբար էլի ինքը դուրս է գալու այս տարածաշրջանից, որովհետև գործարքը եթե իրականանա, նշանակում է ինքը կստանա Թուրքիայից եւ Ադրբեջանից ամբողջությամբ այն, ինչ ինքը նախատեսում է ստանալ, կամ ժամանակավոր կստանա հետո իրենք խափեն, ինչպես դա արել են թուրքերը պատմության մեջ մի քանի անգամ Ռուսաստանի հետ, եւ դրա արդյունքում էլի միևնույնն է պիտի դուրս գա, որովհետև թուրքերը եւ ադրբեջանցիները պիտի լինեն ըստ իրենց պլանի։ Հետեւաբար ամեն դեպքում ռուսական զորքերը այս տարածաշրջանից դուրս են գալու։ Եթե դուք դիտում եք եւ լսում եք պրոպագանդիստների, լինի հայ, լինի ռուս, լինի հայանուն ռուս, լինի եւ այլ տիպի պրոպագանդիստներ եւ խոսնակներ եւ այսպես կոչված քաղաքագետներ ու իբրև թե վերլուծաբաններ, որոնք ասում են, որ ռուսները այստեղ են երկար մնալու համար, ռուսները դուրս չեն գալու բան, իմացեք, որ այդ մարդիկ ստում են եւ այդ մարդիկ հետապնդում են ստոր եւ կեղծ օրակարգեր, որոնք հակահայկական, հակահայաստանյան օրակարգեր են։ Դրանք մարդիկ են, որոնք աշխատում են մարդկանց ուղեղները լվանալու վրա։ Ռուսական զորքերը այսպես թե այնպես այս տարածաշրջանից դուրս են գալու իրենց կամքով, թե իրենց կամքին հակառակ։ Պարոն Մարտիրոսյան, շատ են հարցերը, եթե այս պահին ունենք Տելեգրամի բաժանորդի հարց, խնդրեմ։ Հայկ անունով բաժանորդը ունի ձեզ հարց, պարոն Մարտիրոսյան, իհարկե ես էլ շատ հարցեր ունեմ, բայց լսենք ավելի բաժանորդներին եւ հետևորդներին, խնդրեմ համեցեք։ Բարև, իմ հարցը ես երկու հատ շատ կարճ հարց ունեմ, ում առաջին հարցը վերաբերում է հետևյալին, օրինակ ըստ ձեզ պատերազմի ժամանակ, երբ որ հոկտեմբերի 19-ին
Վլադիմիր Պուտինը առաջարկ արեց Փաշինյանին կանգնեցնել պատերազմը, ինքը ինչպես ասում է, արդեն իսկ համոզել էր Ալիևին, որ պատերազմը կարելի է կանգնեցնել, սակայն անհասկանալիորեն Փաշինյանը մերժեց այդ առաջարկը, բայց մենք գիտենք, որ թե Միքայել Համբարձումյանը, թե Գենշտաբի պետը նախկին Գասպարյան բոլորը իրենց հարցազրույցներում շեշտել են, որ Հայաստանը որևէ տարբերակ չուներ հաղթելու այդ պատերազմում, ինչու Փաշինյանը այդքան է իմանալով հոկտեմբերի 19-ին չընդունեց Վլադիմիր Պուտինի առաջարկը պատերազմը կանգնեցնելու, եւ երկրորդ հարցը, եթե այժմ հարձակում տեղի ունենա Հայաստանի վրա Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, Թուրքիայի զինված ուժերը հարձակվեն Հայաստանի վրա, օրինակ, որ աշխարհաքաղաքական կենտրոնը կարող է զսպել այդ ագրեսիան ընդդեմ Հայաստանի։ Շնորհակալ եմ։ Շատ լավ հարցեր էին, շնորհակալություն, սկսեմ վերջից։ Եթե հարձակվեն, ապա զսպել արդեն կդառնա խնդրահարույց, որովհետև եթե հարձակվում են, ուրեմն արդեն զսպող չկա, ըստ էության եւ տրամաբանորեն։ Բայց եկեք արձանագրենք, որ իրենք շատ ցանկանում էին հարձակվել, նույն պատերազմը 44 օր չէր տևի, կտևեր ավելի եւ կգային Սյունիքն էլ կվերցնեն, որտեղ իրենց երազանքն է դարավոր, բայց դա տեղի չունեցավ, որովհետև իրենց թույլ չտվեցին որոշակի սահմաններից ավելին անել, արևմուտքը, մասնավորապես արևմուտքը ասելով նկատի ունեմ երկու պետություններ, հիմնականում Միացյալ Նահանգները եւ առաջին հերթին Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան։ Ինչու ավելի շուտ արգելք չհանդիսացան իրենք։ Որովհետև Հայաստանի իշխանությունները, ռեժիմները 30 տարի շարունակ վարել են այն դավաճանական թեզը եւ հիմա մենք դա տեսնում ենք ընդդիմության, օրինակ, այսպես կոչված Հայաստան դաշինքի եւ այսպես կոչված պատիվ ունեմ դաշինքների հայտարարությունների մեջ, որ ասում են, որ այն ժամանակ պիտի վերադարձնենք տարածքները եւ այլն։ Այսինքն վերադարձնել բառը եւ ընդ որում կիրառում են շատ հստակ։ Արդեն բացահայտ են դա ասում։ Այսինքն սրանք ռեժիմները, բոլոր ռեժիմները ներառյալ այս պահը ընդունել են, ճանաչել են Արցախը եւ ազատագրված տարածքները Ադրբեջանի մաս եւ նույն այդ անկախության ապուշությունը, որ արել են Արցախի ցանկացել են անել, նույն ազգերի ինքնորոշման թեզի ամբողջ այդ կառուցումը, որ ամբողջ ժողովրդի ուղեղ են լվացել, որ իբրև թե դա ձեռնտու է Հայաստանին։ Դա հիմնվում է մի փաստի վրա, որ դու ճանաչում ես դա Ադրբեջանի տարածք, որից պիտի անկախանա Արցախը։ Դա ճանաչում ես Ադրբեջանի տարածք, որի ժողովուրդը պիտի ինքնորոշվի եւ փոկվի Ադրբեջանից։ Հետևաբար, երբ Ադրբեջանը որոշում է ճակերտների մեջ վերականգնել իր տարածքային ամբողջականությունը, որևէ մեկը դա չի կարող կասեցնել, որովհետեւ դու պաշտպանվող կողմդ եւ զոհ կողմդ ընդունել ես, որ դա Ադրբեջանի տարածքն է։ Դա մեկ, երկրորդ հերթին, եթե դու ներսում ունես դավաճանական ռեժիմ, որը ամեն ինչ ըստ էության ակնհայտորեն անում է, որպեսզի դու ինքդ պարտվես, աշխարհի ամենահզոր բանակներն էլ եթե լցվեին Արցախ, եթե Միացյալ Նահանգները իր ողջ բանակը ուղարկեր Արցախ, Արցախը փրկել հնարավոր չէր լինելու։ Մենք դա տեսենք Աֆղանստանում։ Եթե ժողովուրդը ներսում եւ ահռելի 150,000-անոց բանակը աշխարհի լավագույն զենքերով զինված, ընդ որում զենքեր, որոնք այլ բանակներ չունեն, ամերիկացիները տվել էին աֆղաններին, որպեսզի Աֆղանստանը կարողանա ոդկի կանել ռազմականորեն։ Եթե դու ունես այդպիսի բանակ, բայց դու չես ուզում կռվել, իսկ Հայաստանի բանակը ուզում էր կռվել, բայց ոչ ղեկավարությունը բանակի եւ ոչ քաղաքական ղեկավարությունը։ Դրա համար կազմալուծեցին բանակը պատերազմի ժամանակ, որպեսզի հեշտ հանձնվի։ Եվ այդպիսի պարագայում անգամ ամերիկյան հզոր պետությունը չկարողացավ կասեցնել թալիբների եւ չցանկացավ այլևս կասեցնել։ Միգուցե կարող էր, բայց չուզեցավ զոհերի գգին վճարել եւ կասեցնել։ Թալիբների գրավումը Քաբուլի, ասեց չեք ուզում ձեր երկիրը լինի այնպեսին, ինչպեսին մենք ենք ձեզ օգնել, որ լինի։ Չեք ուզում, ուրեմն հետ գնացեք վաղ միջնադար, կապրեք վաղ միջնադարում, ավելի վատ քան վաղ միջնադարում։ Եվ արժանի կլինեք նրան, ինչին արժանի։ Այս տրամաբանությունը գործել է նաև Արցախում, եւ չնայած դրան Ամերիկան առաջարկել է Թոմաս Օբրայենի շուրթերով, որ 5 առաջին պաշտոնյաներից մեկն է, առաջին հնգյակի մեջ է Միացյալ Նահանգների եղել այդ օրերին։ Առաջարկեց սկանդինավյան խաղապահներ ուղարկել, որոնք ռուսական օկուպացիոն զորքեր չէին խաղապահների դրոշով, դրանք իսկական խաղապահ զորքեր էին լինելու։ Եվ Հայաստանը հրաժարվեց, այսինքն եթե դու ունես ներսից քանդող, ավիրող, ներսից քո բանակը պայթեցնող, ներսից պարտություն ապահովող ուժ եւ իշխանություն, դու անհնար է որևէ մեկը ոչինչ չի անելու, բայց երբ եկավ եւ դանակը հասավ ոսկորին եւ տեսան, որ արդեն Հայաստանի մնացած կարևոր երկրորդ հատվածը պիտի գրավեն, որը հիմա առաջինն է դարել Սյունիքը, կասեցրեցին եւ կանգնեցին եւ ռուսական զորքերի մուտքը ոչ մի կապ չուներ պատերազմը փրկելու, հայերին փրկելու հետ։ Դա
հարմար պահին ռուսները երբ տեսան, որ կարող է իրենց էլ տարածք չմնա, զորքեր մտցրեցին, որպեսզի ոտնատեղ ունենան։ Իրենք պահել են մեկ ոտնատեղ, այն էլ իրենց համար։ Արայիկ Հարությունյանը, այդ արարածը, որ այնտեղ չգիտեմ հիմա ինչ է աշխատում, ինքն իրեն նախագահ է կոչում, դա չի ենթարկվում սրան, դա չի ենթարկվում պաշտոնական Երևանին անգամ, դա ենթարկվում է ուղիղ ռուս խաղապահների ղեկավարին, թեև ռուսացարի նամակները գրում, բայց իր վրա թքած ունի ռուսացարը, իր մասին անգամ չգիտի էլ վստահ եմ։ Պարոն Մարտիրոսյան, ձեր ասացի տրամաբանության մեջ է նաև բաժանորդի հարցը, որ Պուտինը առաջարկել էր, որ Հիմա գամ դրան, դա մեկ այլ խնդիր է, ինչ է նշանակում Պուտինը առաջարկել է։ Նախ, ով է Օնիկ Գասպարյանը, որ ինչ-որ բաներ է խոսում։ Օնիկ Գասպարյանը, որքան որ Նիկոլ Փաշինյանին են համարում մեղավոր, նույնքան պետք է համարեն մեղավոր Օնիկ Գասպարյան։ Օնիկ Գասպարյանը եղել է կատարածու, կատարել է Նիկոլ Փաշինյանի հրահանգները, ոչինչով չի ընդդիմացել, Օնիկ Գասպարյանը պարտության սիմվոլ է։ Օնիկ Գասպարյանը պարտության սիմվոլ է անգամ հետպատերազմական շրջանում։ Ինքը անձնական դաշտում անգամ, պաշտոնական դաշտում անգամ պարտվեց մեկից, որի անունն է Նիկոլ Փաշինյան։ Այդ մարդը ինչ կհայտարարի, ես չգիտեմ դա ում համար է հիմք, բայց կարծում եմ պետք է ամաչեն այն մարդիկ, ովքեր այդ մարդու հայտարարությանը հղումներ են արել։ Բայց չէ՞ որ Օնիկ Գասպարյանն էր այդ ժամանակ գլխավոր շտաբի ղեկավարը։ Եվ ինչ է գլխավոր շտաբը։ Ով է Գլխավոր շտաբներ ղեկավարում, հիմա էլ արդեն Դավթյանն է ղեկավարում, դրանց խոսքերին պիտի մենք լուրջ վերաբերենք։ Բացարձակ պետք չէ ուրեմն պարոն Մարտիրոսյան հավատալ։ Ի վերջո ժողովուրդը ինչպես կարող է դա առաջնորդվել։ Ուրեմն Օնիկ Գասպարյանը ստում է իմ համոզմամբ, երբ ասում է, որ հնարավոր չէր պատերազմ հաղթել։ Եթե իրենք պլանավորել էին, որ պարտվեին, այո, հնարավոր չէր հաղթել։ Գիտեք ինչ կա, պարտություն էլ կա, պարտություն էլ կա։ Կարելի էր կորուստներ ունենալ որոշակի, բայց եթե չկազմակերպեին բանակը, եթե կամավորներին չկանչեին պատերազմ։ Ուզում եմ այդ մի դեբիլությանն էլ անդրադառնալ։ Ինչ է նշանակում կամավոր, օրինակ մեղադրում են, չէ՞, շատերին։ Այդ ում եւ ինձ ասում են դե գնայր Ղարաբաղ կռվեիր։ Այդ ինչ ապուշություն է, էս սա պետություն էր, թե բան համքարություն էր փողոցային։ Այսինքն մենք ինչ ֆիդայական թայֆաներով ենք ապրել 30 տարի, թե պետությունը բանակ է ունեցել, ինչ է նշանակում կամավորներին տանել պատերազմ։ Դե եթե Նիկոլ Փաշինյանը ինքը հայտարարում է, որ կամավորներ կան։ Ես դա եմ կան, ասում, Օնիկ Գասպարյանը դրա այդ հայտարարության մասնակիցն է։ Իմ համոզմամբ եւ վերլուծությամբ եւ ոչ միայն իմ կամավորները գնացին պատերազմ, որովհետեւ պատերազմը ձախողվի, որովհետեւ կամավորները որպես կանոն 25, 30, 35 տարեկան, 40, 45, 50, 60 տարեկան մարդիկ են, կներեք, փորերով, հեվոցով, տարբեր հիվանդություններով, ռազմական գործից շատ հեռու, պարապմունքներ չանցած, զինատեսակներին չտիրապետող կամ զինատեսակների օգտիրառումը մոռացած, կարգապահություն չունեցող, հրամանների չենթարկվող եւ անգամ հրամանատարներ չեն եղել։ Ինչ է նշանակում դուք ընտրեք հրամանատար գնացեք, ոչ են գնում գյուղի հանդերը գայլերից պաշտպանելու։ Այսինքն դա հենց հիմքն էր բանակը քանդելու։ Եթե այդպիսի բան կա, ապա պատերազմ կանգնեցնել չկանգնեցնել ապուշություններ են, դու պարտվելու ես։ Մյուսը դու կարող ես դիմադրել եւ դիմադրող բանակները եւ պետությունները կարող են պարտվել, կարող են կորուստներ ունենալ, բայց դա կարող է լինել այնպես, ինչպես օրինակ եղավ 2016 թվականին, երբ մեծ տարածք համեմատաբար կորսվեց, այս կորուստի հետ անհամեմատելիորեն փոքր, բայց բանակը կազմակերպված չէր։ Եվ կռվեցին զինվորականները, երիտասարդ զինվորները կռվեցին։ Եվ Բարսեղյան հրամանատարությունը շանս չունեցավ դավաճանությունը ամբողջացնելու։ Հիմա շանս ունեցավ ամբողջացնելու, դա մեկ։ Երկրորդ հերթին, ամենամեծ հանցավոր մտածողություններից մեկը, որ հիմա մեր հասարակության մեջ կա, դա այն է, որ նախկին ռեժիմի ինչ ասեմ, ուզում եմ վատ բառ գտնել, բայց այնպիսի բառ, որ եթերային լինի։ Լավ, ասեմ ներկայացուցիչները, մարդիկ թող դրա տակ ամեն տիպի հայհոյանք հասկանան։ Նախկին ռեժիմի ներկայացուցիչները մեղադրում են սրան, ներկայիս ռեժիմին, ասելով, թե ինքը չընդունեց Պուտինի առաջարկը եւ չկանգնեցրեց։ Գիտեք ինչ կա, եթե ազգային իշխանություն լիներ Երևանում, պիտի այդ առաջարկը չընդուներ, ու պիտի չընդուներ մինչև վերջ։ Մինչև գային հասնեին Երևան, թշնամու զորքերը, որտեղ Երևան չէին հասնելու։ Ասում եմ գային հասնեին Երևան, շատ պատկերավոր եմ ասում, նկատի չունեմ թողնեինք գային հասնեին Երևան։ Եթե չես ընդունում, կռվում ես մինչև վերջ, կռվում ես մինչև վերջ։ Գիտեք ինչ կա, գալու են հասնեին Երևան հիմա։ Ձևական էր դա, պարոն Մարտիրոսյան, Ինչը, Պուտին, այո։ Ձևական չէր։ Դա հետևյալն էր։ Նախ, այստեղ երկու բան կուզենամ մի փոքր մանրամասն վերլուծենք։ Եթե դու դաշնակից պետություն ես, եթե դու թշնամու կողմից չես, ինչ է նշանակում, ես քեզ առաջարկում եմ, որ կանգնեցնեմ, կամ վերցրու կանգնեցրու, կամ առանց նախապայմանների կանգնեցրու, կամ նախապայմանները որոնք են, նախապայմանները եղել են,
ամբողջը հանձնել Ադրբեջանին։ Պարոն Մարտիրոսյան, բայց եկեք նաև հիշենք, որ ՀԱՊԿ անդամության կանոններով, եթե Հայաստանի Հանրապետության տարածքի վրա հարձակում լինի, Բասելիճը ինչպես եղավ։ Համամիտ եմ, բայց մենք հիմա քննարկում ենք Արցախի պատերազմի։ Նախագահ Պուտինը մի քանի մամուլի ասուլիս է տալիս, հարցազրույց է տալիս պատերազմի օրերին։ Երկու ասուլիս պատերազմի օրերին, մեկը ՎՏԲ-ի, մյուսը կարծեմ Վալդայում, եւ երկու դեպքում էլ ասում է Արցախը անբաժանելի մասն է Ադրբեջանի եւ հայերը պիտի հանձնեն Ադրբեջանին պատերազմի ժամանակ։ Եթե առաջարկյանում չէ որ Պուտինն նաև նշում է, որ Հայաստանը ինքը չի ճանաչում Արցախի դիմաց, որտեղ ինքը չի թողել, որ որևէ ռեժիմ, դավաճանների ռեժիմներից որևէ մեկը ճանաչել է ո՞ն է Արցախը ինչ ճանաչել, Արցախը Հայաստանի մաս էր ճանաչած։ Իրենք վերցրեցին ռուսները պոկեցին, հրահանգեցին, որպեսզի պոկվի եւ թույլ չտվեցին անգամ դավաճանության ավելի մեղմ տարբերակով գնալ ճանաչել Արցախը։ Բայց Արցախը ճանաչել պետք չէր, Արցախը պիտի ճանաչվեր Հայաստանի մաս։ Իրենք դա արեցին, հետո ասին դուք չեք արել, մենք ինչ անենք, բայց իրենք ասին դուք չանեք, հետո ասին դուք չեք արել, մենք ինչպես անենք։ Դա մեկ։ Երկրորդ հերթին, որոնք էին նախապայմանները, առանց զոհերի թե հայկական թե ադրբեջանական կողմից, որովհետեւ ադրբեջանցիները շատ զենք չծախսեն, շատ չարչարվեն, հայկական բանակը, ստորին օղակները միևնույն է պայքարում էր, բայց ինչ այդքան զոհ ունեցանք, որտեղ մեր հերոսները կռվեցին մինչև վերջին շունչը։ Եվ չենք պարտվելու, էլի այնպես ինչպես պարտվեցինք։ Քարվաճառը չէր հանձնվելու, Բերձորը չէր հանձնվելու, բազում տարածքներ չէին հանձնվելու, հանձնվեցին առանց կրակոցի։ Շատ գրեթե 2 անգամ ավելի տարածքներ հանձնվել են առանց կրակոցի, քան պատերազմի արդյունքում։ Հետևաբար Պուտինը անում էր փաստաբանություն Թուրքիայի եւ Ադրբեջանի համար, որպեսզի իրենք առանց զոհերի եւ առանց տանջվելու ստանան ամենը ստորագրության։ Դա կլիներ պատերազմ կանգնեցնել եւ հայկական կողմին, քանի որ հայկական կողմում միշտ զինվորների կյանքերը բարձր են գնահատել հողից, առանց հասկանալու, որ եթե դու տվեցիր հողը, տասնապատիկ անգամ ավելի զինվորների եւ քաղաքացիների եւ ամեն ինչի կյանք ես կորցնելու, ի տարբերություն բոլոր աշխարհի այլ ժողովուրդների, որոնք զոհում են որքան պետք է զինվորի կյանք եւ քաղաքացիական կյանք, որովհետեւ պահեն հողերը, որովհետեւ հասկանում են, որ դա ազգի, այսինքն 100 հազարավոր, միլիոնավոր ներկա եւ ապագա սերունդների ապրելու գրավականն է։ Դրա համար են մարդիկ անգամ անձամբ իրենց կյանքը զոհում։ Մենք ապուշություն ունենք դա չհասկանալու։ Դե չունենք ազգային մտածելակերպ, ազգապահպանության։ Չունենք, կա էգոն պահպանելու, սեփական անձը պահպանելու, իսկ նրանք ովքեր չունեն ազգային մտածողություն, նրանք զոհվում են։ Եվ նրանք զոհ են գնում դավաճանություններին եւ իրենց կյանքը զոհաբերում են հերոսաբար հայրենիքին։ Դրանք են մեր զոհված հերոսները, դրանք բացառիկ դեպքեր են մեր իրականության համար, բայց նաեւ իրենք ճիշտ յուրաքանչյուր ազգին հատուկ ճիշտ հայրենասիրության օրինակ են եւ բացառիկ հերոսներ են։ Հիմա Պուտինը առաջարկում էր, որպեսզի առանց զոհերի եւ մեր կողմից եւ իրենց կողմից այդ հարցը լուծվի եւ ասածը նա է, որ այդ դեպքում է զոհերը չէին կունենա, տարածքները կտենք։ Մի րոպե, դուք ինչ գիտեք ինչքան տարածք են վերցնելու հավելյալ։ Եվ այնուամենայնիվ, իսկ Նիկոլ Փաշինյանին ձեռք էր տալիս չկանգնեցնել, որպեսզի հարվածը շատ ավելի մեծ լիներ Հայաստանի վրա, ինքը չէ որ քանդման process էր գնում ներսից։ Քանդման process-ը գնա բանակի, պարտությունը արդեն երաշխավորված էր իմ համոզմամբ ծրագրավորման արդյունքում, ներսի ծրագրավորման արդյունքում, որքան շատ լինեին զոհերը, այնքան ավելի հեշտ էր արդարացվելու, ինչը եւ արվեց, հավելյալ տարածքների հանձնում արդեն ստորագրությամբ, առանց պատերազմի։ Եվ Ալիևն էլ ասեց, չէ, բացահայտ մարդը ասեց շատ անկեղծորեն, ասեց, եթե հայերը չհանձնվեին, մենք չենք կարողանալու վերցնել Քարվաճառը, իսկ Քարվաճառը այսօր ինչ է, Քարվաճառը Հայաստանի զարկերակն էր։ Քարվաճառից մենք ջուր էինք ստանում, Քարվաճառը մեզ համար Պարիսպ էր, այսպես կոչված Քելբաջարը ադրբեջաներեն ապօրինի անունով, դա մեր Պարիսպն էր։ Մենք մեր Պարիսպը հանձնեցինք, մեր դուռը բացեցինք մեզ սպանողի առջև, մեզ ոչնչացնողի առջև։ Եվ այս պայմաններում ձեռնտու էր այս ռեժիմին, որովհետեւ մաքսիմալ շատ զոհեր լինեն հայկական կողմից, մաքսիմալ շատ տարածքներ կորսվեն, մաքսիմալ շատ տեխնիկա ոչնչացվի եւ արդեն մնացած գործողությունները ըստ պլանի արդարացվեն, ասեն, տեսեք, մենք պարտում ենք, մենք այսքան զոհեր, ես 30,000 փրկեցի, 35,000, 350 միլիոն հայ փրկեցի Արցախում, կամ 3.5 միլիարդ հայ են փրկել Արցախում, այդ թվերին չհասա, բայց այդպես որ գնար հասնելու էր։ Եթե հիշում եք, երկրաչափական պրոգրեսիայով էր ապրում, աճում, սկսեց կարծեմ 20,000-ից հասավ մինչև 35,000։ Այնպես որ սա է տեղի ունեցել եւ պիտի հասկանանք, որ ազգային իսկական իշխանությունը երբևէ չպիտի կանգնեցներ պատերազմը,
մինչև վերջին ռեսուրսը պիտի կռվեր։ Այդպես են անում բոլոր պետությունները, որոնք գոյութենական վտանգի առջև են, որտեղ պարտությունը այսպիսի պարագայում հայերը չեն հասկանա հիմա, ես վստահ եմ չեն հասկանա։ Լավ կլիներ մի քիչ ուսումնասիրեին այլ ազգերի, այլ ժողովուրդների կենսագրությունները, այսպիսի կատաստրոֆիկ իրավիճակներում, ոչ ստանդարտ պատերազմներ, սա ստանդարտ պատերազմ չէ, սա գոյութենական պատերազմ է, եւ մենք դա տանուլ տվեցինք։ Եթե տանուլ ես տալիս, դու քեզ դատապարտում ես մահվան։ Մենք մեզ դատապարտել ենք մահվան, փրկության ուղի կա, այդ փրկության ուղին մենք առաջարկում ենք դա հնարավոր է անել, բայց ամեն դեպքում պիտի քո հողը պաշտպանես մինչև վերջ։ Եթե դու հանձնվում ես, դու գլուխդ դնում ես կացնի տակ, որը միևնույն է իջնելու է քո գլխին։ Պարոն Մարտիրոսյան, հարց ունենք Telegram-ից, բայց միջև բաժանորդի հարցին կանդրադառնանք, իսկ դուք չեք կարծում հիմա որ ասում եք, որ եթե հայերը այլ երկրների այլ պատմությունը տեսած լինեն, կարդացած լինեն պատերազմի 30 տարի մաշվել է ի վերջո ժողովուրդը, անընդհատ մենք զոհեր ենք ունեցել եւ այդ հոգեբանությունը արդեն իսկ հերիք էր, որ պատերազմում Նիկոլ Փաշինյանի հայտարարածը, որ ես փրկել եմ այսքան մարդ, արդեն ընդունվել ժողովրդի կողմից։ Դա նշանակում է դու ընդունում ես, որ քեզ չեն կացնով գլխատում, քեզ ներարկում են թույն երակներիդ մեջ, քեզ այդպես են մահապատժի ենթարկում, դա տեղի ունենում, ասենք հաջորդ օրը։ Դու դա ես ընդունում, շատ պրիմիտիվ բան է, գիտեք, մենք չենք պատկերացնում, մեր մոտ կան ծախու կեղտոտ, անասնական անբարոյականությամբ լցված քաղաքագետներ, լրագրողներ, որոշ առանձին, ես լրագրողներին չեմ ուզում որևէ բան ասել, ես հարգանք ունեմ Հայաստանի լրագրողների հանդեպ, առանձին այդպիսի լրագրողներ կան, մի քանի հոգի, կան կեղտոտ խոսնակներ, պրոպագանդիստներ, կեղտոտագույն քաղաքական գործիչներ, որոնք այսպիսի բաներով աշխատելով Թշնամու եւ Ռուսաստանի օգտին, այսպիսի բաներով մարդկանց ուղեղները փորձում են ինտոքսիկացնել, թունավորել եւ թունավոր գաղափարներ դնել, որոնք վերջում տանում են մեզ կործանման։ Մենք պիտի հասկանանք։ Մենք չունենք այլ ընտրանք, մենք կոնկրետ մեր ուժը եւ ես պատերազմի կողմնակից չենք։ Բայց եթե հարձակվում են մեր վրա, մենք պարտավոր ենք պաշտպանվել մինչև վերջին փամփուշտ, որտեղ եթե չպաշտպանվենք, մեր ամբողջական մահը դառնում է անխուսափելի։ Իմիջայլոց ցեղասպանության երկար շրջանում հայերը մտածում են, թե ցեղասպանությունը շատեր է, մտածում են, թե ցեղասպանությունը եղել է միայն ապրիլի 24-ին, ոչ։ Ցեղասպանությունը սկսվել է 1890-ականներից։ Դերևս Աբդուլ Համիդի ժամանակներից գագաթնակետին հասցվեց երիտուրքերի օրոք 15 թվականին ամենամասսայական, ամենակազմակերպված process-ը գնաց, բայց դրանից հետո էլ է շարունակվել ցեղասպանություն։ Ցեղասպանության ամբողջ փուլի ընթացքում, մի քանի տասնամյակի ընթացքում հայոց ցեղասպանության ամենակիչը հայերը տուժել են եւ կոտորվել են այն պայմաններում եւ այն կետերում, որտեղ ցուցաբերել են դիմադրություն, զինված ռազմական դիմադրություն։ Հաղթողներին չեն դատում։ Այսինքն չեն դատում հաղթողներին։ Այո, բայց անգամ չենք հաղթել Սասունում, Զեյթունում, Մուսալերում, չենք հաղթել։ Չէ, ես ուզում եմ ասել հենց պայքար, երբ որ դու ամեն գնով հաղթանակ ես ձեռք բերում, միևնույնն է արդարացնում է, քանի որ հաղթանակում ես։ Անպայման, այո, եւ Ադրբեջանը այսօր լինելով միջազգային հանրության կողմից անընդունելի խաղացող, մասնավորապես կոնկրետ Միացյալ Նահանգների կողմից, ընդունվում է բոլորի կողմից, ներառյալ Իրանի կողմից, որի մասին հարց եղավ, որտեղ հաղթողը ինքն է կարողացել հաղթել, ինքն է իրեն խելացի պահել։ Մենք մեզ ապուշի պես ենք պահել, որպես պետություն։ Ես ստացել ենք այն, ինչ ստացել ենք։ Բայց վերադառնամ իմ ասած մտքին ու սահմանափակեմ, ավարտեմ, այնտեղ որտեղ դիմադրությունը եղել է Զեյթունում, Մուսա լեռան հայտնի դիմադրությունը 40 օրյա, Վանում, Վանի ինքնապաշտպանությունը եւ այլն, այդտեղ մենք ունեցել ենք մինիմալ կորուստներ, մաքսիմալ շատ բնակչություն փրկվել է։ Դա պետություն չկար, հայկական բանակ չկար, դրա համար չեն կարող խոսել հաղթանակի մասին։ Իսկ եթե դու ունես պետություն, ունես բանակ եւ դու պայքարում ես մինչեւ վերջ, եւ դու քեզ պահում ես օրինակ ինչպես Իսրայելը պահեց 6 օրյա պատերազմի ժամանակ, երբ չունենալով կամ ունենալով շատ քիչ ռեսուրսներ, առնվազն 4 արաբական պետության ուղակի մատնեց խայտարակ ռազմական պարտության, որտեղ իրենք իսրայելցիները, լինելով երիտասարդ պետություն, որոշել էին, որ իրենք կամ կմահանան, կոչնչանան Իսրայելում այդ պատերազմում, կամ իրենք պիտի կռվեն մինչև վերջին փամփուշտը եւ հաղթեն։ Եվ իրենք դարձան անգամ այսպես նախահարցակ եղան 6-օրյա պատերազմում 67 թվականին։ Եվ ինչ, եւ այսօր Իսրայելը դրա արդյունքում այնպիսի պետություն է, որի վրա այլևս ոչ ոք չի հարձակվում։ Իսկ Հայաստանը հոշոտում են, հոշոտելու են, եթե ոչինչ չփոխվի, որևէ մեկը բացի Բևերից, եթե Հայաստանում եղավ իշխանություն, Հայաստան չի լինելու։ Ցավոք սրտի, սա կարող է շատ կոպիտ է հնչում, շատ
ծայրահեղական է հնչում, բայց այդպիսի բյուրեղացած վիճակ է, ցավոք սրտի դա է լինելու։ Պարոն Մարտիրոսյան, հարցերը շատ են, կարդամ ուրեմն Նինա Նագդալյան Տելեգրամից, բարև ձեզ պարոն Հայկ Մարտիրոսյան, ժողովրդի մի մասը չգիտի ԱԺԲ-ի մասին, ինչպես նաև տեղյակ չի օկտեմբերի հանրահավաքի մասին, ինչ է կարծում, ինչ պետք է անել, որպեսզի ավելի լայն զանգվածներ իմանան ԱԺԲ-ի մասին։ Իրազեկել, մենք արգելված ենք մի շարք լրատվամիջոցներից, գրեթե բոլոր պետական լրատվամիջոցներից երբեմն բացառություններ են անում, օրինակ որևէ մեկին մեզանից կարող են հրավիրել ՀՄԷԿ-ի երկրորդ ալիք, երկրորդ հաճախականություն, որը շատ սահմանափակ թվով մարդիկ են նայում, հիմնականում Երևանում են նայում, ընդ որում մեզանից ընդամենը 1-2 հոգու լավագույն դեպքում դա մեզ որևէ կերպ տեսանելիություն չի տալիս, ընդհանուր առմամբ մենք հստակ գիտենք, մենք գիտենք Ազատություն ռադիոկայանի օրինակը, որը ամերիկյան փողերով սնվելով ըստ էության Հրայր Թամրազյանի ղեկավարության ժամանակ, որը ի դեպ հեռացվեց աշխատանքից թոշակի գնալու բացատրությամբ, բայց ես կարծում եմ, որ մեր ձայնը տեղ հասավ Վաշինգտոնում, սնվելով ամերիկյան հարկատուների գումարներից, կատարում էր ըստ էության հակապրոպագանդա մեր ուժի։ Հիմա այսպիսի պայմաններում չես կարող հասարակության լայն շերտերին հասանելի լինել, որքան էլ որ քեզ պատրես, որքան էլ որ բղավես։ Այնուամենայնիվ շատերը սկսում են իմանալ, շատերը լսում են մեր մասին, ինչ պետք է անել, պետք է աջակցել ազգային ժողովրդավարական բևեռին, որպեսզի մենք կարողանանք առավել լայն լրատվական դաշտ մեզ համար ձեռք բերել, պետք է աջակցել մասնարարապես ֆինանսապես, եւ մեր թշնամիները դրանից վախենում են, որովհետեւ տեսնում են, որ որոշ մարդիկ ցանկություն ունեն աջակցելու եւ ասում են իբրև թե մենք ընկած փող ենք մուրում, դա նույնպես ստոր կեղտոտ պրոպագանդա է, որովհետեւ չկա աշխարհում որևէ քաղաքական ուժ, որևէ տեղ, որը առանց գումարի կարողանա ոչ միայն գործել, այլև երկիրը փրկելու, կործանվող երկիրը փրկելու օրակարգ իրականացնել, դա անհնար է։ Պետք է աջակցել ազգային ժողովրդավարական բևեռին եւ այս տեղեկատվական բլոկադայի պայմաններում բևեռը անպայմանորեն կգտնի տարբերակներ իր մասին ավելի շատ զանգվածների տեղյակ պահելու եւ իր գաղափարները ավելի շատ տարածելու համար։ Պարոն Մարտիրոսյան, ես արագ անցնեմ հարցերով, Արարատ Ատասյանն է հարց տալիս Facebook-ից, պարոն Մարտիրոսյան, միթե գոյություն չունի ինչ-որ տարբերակ ժողովրդին հասկացնելու, որ իշխանությունը ուր է տանում իրենց։ Եթե տարբերակ գիտեք, ասեք իմանանք, մենք չգիտենք, մենք գիտենք, որ դա հետևողական աշխատանք է պահանջում, որը 100%-անոց արդյունք տալ չի կարող, որովհետև 30 տարի հասարակության զգալի հատվածներ ենթարկվել են դեբիլիզացիայի պրոպագանդայի, այսինքն դեբիլիզացիայի պրոպագանդա է հեռարձակվել հասարակության վրա եւ առանձին խմբեր հասարակության ենթարկվել են դեգրադացիայի, ինտելեկտուալ, մտավոր, մտածողական դեգրադացիայի։ Դա հստակ ծրագիր է եղել, ընդ որում իմ կարծիքով անգամ Ռուսաստանից թելադրված, որպեսզի ընդհանուր այդպիսի ֆոն դաշտ ապահովի։ Մշակույթն է դեգրադացվել, քաղաքական գիտելիքները անընդհատ կրկնել են ինչ որ բաներ Ռուսաստանը Հայաստանի բարեկամն է եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը արել են հստակ։ Ամերիկան վատ է, վախենալու տեղ է եւ այլն, թեև բոլորը ուզում են գաղթելու համար լավ տեղ է, բայց որպես պետություն համաձայն այդ կեղտոտ պրոպագանդայի վատ տեղ է եւ այլն, հա, այսպես հատուկ Մեծ Բրիտանիային սարքել են Բոբո եւ Սատանա, Ֆրանսիային սարքել են անվստահելի, այսինքն ամեն ինչ արել են մարդկանց ուղեղները ինդոկտրինացիայի ենթարկելու համար։ Ոչ բոլորն են ենթարկվել, հայ ժողովուրդը իմաստուն ժողովուրդ է, հայ ժողովուրդը պահպանել է իր մտածելու կարողությունը, ժողովուրդը կոմայի մեջ է, պիտի կոմայից դուրս գա։ Ինչ անել, ինչ պիտի անել, մենք անում ենք։ Այն, որ ես հիմա նստած բական երկար ժամանակ խոսում եմ եւ դեռ էլի երկար ժամանակ խոսելու ենք, որ իմ օրվա մեծ մասը ծախսվում է հարցազրույցների վրա, դրա ապացույցն է, որ մենք անում ենք տեղեկացնել մարդկանց, փորձել մարդկանց օգնել, հասկանալ, որովհետեւ կա դեբիլիզացված մի հատված հասարակության, ոչ թե ժողովրդի, բայց ժողովուրդը կարող է կոմայի մեջ է, բայց ինքը զարթնելու պոտենցիալ ունի եւ մենք աշխատում ենք, որպեսզի այդ պոտենցիալը աշխատի, սկսի կիրառվել եւ գործել։ Եվ դա ենք անում, ուրիշ ինչ կարելի անել, եթե կա կախարդական դեղատոմս, խնդրեմ ասեք, մենք այդ դեղատոմսը կկիրառենք, որքան տեղյակ եմ չկա։
Շատ լավ, Լորեն Տելեգրամից։ Բարև բոլորին, հարց առաջին։ Եթե Բևերը կարծում է մի քանի տասնյակ հազար մարդկանց հավաքվել հրապարակում բավական է, արդյոք Փաշինյանը չի ասի, արդյոք ինձ ընտրել են 53% բնակչության, այսինքն մոտ 1,250,000-ից ավել մարդիկ, իսկ դեր շուրջը հավաքվել է ընդամենը մի քանի տասնյակ։ Ինչպես կարող է արդյունք լինել այս դեպքում։ Կարդամ հաջորդ հարցը Սա նույն չէ, սրան պատասխանեմ նոր, որպեսզի չմոռանամ, սա նույն տրամաբանական շղթան է, որի համաձայն ասում են Թուրքիան էր պատերազմ Հայաստանի դեմ, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակը, Թուրքիայում 80 միլիոն մարդ է ապրում, Ադրբեջանում 10 միլիոն մարդ է ապրում, Պակիստանում տասնյակ միլիոններ են ապրում, ինչպես կարող է փոքրիկ Հայաստանը մեխանիկական մտածողությամբ եթե մտածես, ուրեմն աշխարհում ամեն ինչ հազարամյակներ առաջ եւ հազարամյակներ հետո արդեն պլանավորված է։ Այդպես չի աշխատում աշխարհը։ Փոքրիկ ազգերը եւ պետությունները ջախջախում են հսկայական կայսրություններ, իմիջիայլոց թուրքերը դարձել են թուրքեր 1453 թվականին իրենց ուժով ռազմական, լինելով ոչ շատ մեծ հնարավորություններով ցեղախումբ կամ ցեղախմբերի միություն, ունենալով սուլթան, գրավեցին եւ ոչնչացրեցին ամբողջ արևմտյան քաղաքակրթության օրանը բյուզանդական կայսրությունը, որտեղ հետևողականորեն պատերազմեցին եւ ամեն միջոց կիրառեցին եւ հասան իրենցին, այսինքն լինելով ըստ էության կոպիտ ասած փոքր ուժ, կործանեցին համաշխարհային տերության, որը թուլացած էր իհարկե, բայց կապ չունի, տերություններ եւ ահռելի դաշնակիցներ ուներ։ Հիմա այդպիսի մեխանիկական տրամաբանությամբ, այո, Փաշինյանը վեր կկենա, ասի ես 450 միլիոն կամ 2 միլիարդ հայ ունեմ իմ թիկունքին կանգնած, 700 միլիարդն էլ քվեարկել են իմ օգտին, բայց գիտեք ինչ կա, դուք ոչ մի բան, այդպես հոսելով չի, հոթվերով չի, բանով չի, եւ մենք հույս չունենք էլ, որ Հայաստանում, չգիտեմ, որ քանի միլիոն բնակչություն կա, 1.5 իրականում, հա, պաշտոնական կեղծ թվերը թողնենք միկում, մենք հույս չունենք, որ 1.5 միլիոնը կգա եւ կասի Բևեր դուք եք եւ մենք ձեզ սատարում, չէ՞ պիտի անկեղծ լինենք։ Մենք հասկանում ենք, որ պետք է լինեն տասնյակ հազար մարդիկ, ցանկալի է 100,000-ավոր մարդիկ մեր կողքին, եթե 100,000-ավոր լինեն, ապա Փաշինյանը ինչ կասի, բացարձակ կարևոր չի։ Մեր օրակարգն է, որ Փաշինյանը պետք է հեռանա, եւ Փաշինյանը պետք է հեռանա, եթե Հայաստանը պետք է ապրի, եթե չէ, Փաշինյանը կարող է մնալ։ Հեռացումը ավելի արագ կլինի, որքան շատ ժողովուրդ է։ Որքան շատ ժողովուրդ լինի։ Հիմա, բայց ժողովուրդ լինելու է։ Չի կարող ժողովուրդ չլինել։ Նախ ընտրությունների թվերը կեղծված են, Փաշինյանը կարող է ասել, ասեցի, որ իր օգտին քվեարկել է 10 միլիարդ հայ։ Դա ոչինչ չի նշանակում, այդ թվերը կեղծված են մեր խորին համոզմամբ։ Կա քրիտիկական զանգված։ Քրիտիկական զանգվածը եղավ փողոցում, ընդ որում որ չափն է բազում հիասթափվածներ կան, ինձանից մաթեմատիկական թվեր խնդրում եմ չպահանջել, դա տասնյակ հազարներն է, բայց պարտադիր չի, որ դա լինի 100,000, եթե եղավ 100,000, Հայաստանը կփրկվի։ Փողոցում եթե եղավ 100,000 մարդ, Հայաստանը կփրկվի։ Եթե չեղավ 100,000 մարդ, եղավ ենթադրենք իր պայքարը քաղաքական պայքարը շարունակելու մտայնություն եւ կամք ունեցող 20,000 մարդ, կամք ունեցող, ապա էլի կարելի է բան։ Հնարավոր է, որ իրադարձությունները աճ տան եւ հասնեք քրիտիկական։ Ոչ թե հնարավոր է, այլ դա միակ տարբերակն է։ Կամ դա կլինի, կամ չի լինի Հայաստանը։ Հիմա թե հայերը ինչ կընտրեն, դա արդեն մեր ժողովրդի գործն է։ Երկրորդ հարցը նույն բաժանորդի, ինչու Բևերը չի իրականացնում թերթիկների բաժանում մարդկանց տեղեկատվական կարևոր կետերով գրված, ինչպես ժամանակին Փաշինյանն է արել։ Թերթիկներ բաժանելով առաջարկում էր մերժել Սերժին, իսկ Բևերը օրինակ կարող է գրել մերժիր Կրեմլին եւ խամաճիկ ադմինիստրացիային։ Սա կարող է արդյունավետ լինել կամ նման ձեռնարկել հնարավոր է։ Շնորհակալ եմ գաղափարի համար, բայց ով է ասում, որ Բևերը դա չի անում, Բևերը դա անում է։ Թերթիկներ եւ թռուցիկներ են լինելու, հիմա այս գաղտնիք են բացում, բայց թռուցիկներ մենք տեսնում ենք on-line, արդեն այսօր տեսնում ենք, Երևանից կան, կարգախոսներ կան, ամեն ինչ կա, Բևերը շատ կազմակերպված աշխատում է, մենք բավական կուռ կառույց ենք, բավական հետաքրքիր մեխանիզմ է գործում Բևերի ներսում, ես որպես խորհրդի անդամ կարող եմ այդ գաղտնիքը բացել, դա աննախադեպ մեխանիզմ է, որևէ այլ քաղաքական ուժ Հայաստանում այդպես չի աշխատում, բոլորը մեկ անձի շուրջ են հավաքված, Բևերը այդպեսին չի, Բևերը այնպես է գործում խորհուրդը մանավանդ, որ որևէ մի անդամ, եթե անգամ ասենք հիվանդանա կամ դուրս գա կամ չգիտեմ ինչ լինի, Բևերը գործելու է, շարունակել է նույն մեխանիզմով գործելու։
շատ հետաքրքիր է գործում է շատ կազմակերպված, կոնսենսուսային հիմքով եւ մենք այս բոլոր բաները մտածել ենք իրազեկման քայլերը բոլորը հաշվարկել ենք, աշխատանքները տանում ենք, աստիճանաբար փուլ առ փուլ ծավալը մեծանալու է եւ շարունակվելու է քաղաքական պայքարի այս ձևերի PR-ի մասնավորապես, այնպես որ Բևերը ամեն ինչ էլ անում է իր կարողությունների շրջանակում։ Պարոն Մարտիրոսյան, ձեր ասացի տրամաբանության մեջ, այսինքն եթե անգամ ժողովուրդը մտավախություն ունենա, որ հոկտեմբերի 1-ին երբ կսկսվեն սկսել է արդեն Բևերը ասել է հանրահավաքները եւ հանկարծ իշխող կառավարության ուժի կողմից լինի բռնություններ, որոշ անդամների անգամ եթե Բևերի խորհրդի անդամների բռնեն, միևնույն է չի կանգնելու գործընթացը, պայքարը չի կանգնելու։ Դա ապուշություն կլինի ռեժիմի կողմից, որովհետև դա կունենա լուրջ քաղաքական հետևանքներ։ Ընդ որում չեմ բացառում մտավախությունը կա ամենայն դեպս ժողովրդի, ես ժողովրդի մտավախությունն եմ ձեզ եւ հոկտեմբերի 1-ից չմոռանանք, որ արդեն չի հանդուրժելու ավելի եւ ավելի որպեսզի ժողովուրդը նաեւ տեղյակ լինի ավելի ժողովրդավարական սկզբունքներից հեռացող Հայաստան։ Ինչ որ լիմիտ կա մինչեւ, այսինքն եթե Բևերը այսօր միակ իսկական ընդդիմությունն է, միակ ընդդիմությունն է, որը հանդես է գալիս բոլորովին նոր օրակարգով, որը 30 տարվա պարտվողական եւ պարտության եւ ոչնչացման հանգեցրած օրակարգի ճիշտ հակառակն է։ Այսինքն միակ աշխատող տարբերակն է եւ ասեմ ձեզ անայլընտրանք տարբերակ է։ Դրա այլընտրանքը ո՞րն է, այնինչ եղել է, այնինչ մեզ կործանման է տարել եւ դեռ տանում է։ Չէ, իհարկե չէ։ Զինիչ չունի այլընտրանք Բևերի օրակարգը։ Հիմա եթե սա միակ քաղաքական ուժն է, ընդ որում անընդհատ աճող պոպուլարությամբ, մասսայականությամբ, հետևորդների քանակով եւ տարածմամբ։ Հիմա այս ուժի հանդեպ քաղաքական եթե հարցը այդպես են դնում, քաղաքական հետապնդումներ սկսել։ Մենք արդեն հետապնդումների ենթարկվում ենք, բայց առավել ագրեսիվ հետապնդումների ենթարկելը ինչ է տալու ռեժիմին։ Իրենք շահելու են դրանից։ Իհարկե չեն շահելու։ Ընդհանրապես իհարկե ամեն ապուշության ընդունակ են, բայց ինչ ասեմ, դա հաստատ իրենց դիվիդենդներ չի բերում։ Իրենք իրենց խնդիրը չեն լուծելու, ընդհակառակը իրենք ավելի մեծ ալիք են առաջացնելու թե ժողովրդի մեջ, չեն հաջողելու Բևերը պարալիզացնել, որտեղ դա հնարավոր չի։ Մենք հիմար չենք, չէ՞։ Մենք կանխատեսում ենք, չէ՞, որ տարբերակներ ենք մտածում, ինչպես կարող են իրենք գործել։ Մենք այդպես չի, որ միամիտ քնում ենք, արթնանում ենք, գալիս ենք, խոսում ենք, գնում ենք տուն քնում ենք։ Մենք մտածում ենք, մենք խորհրդակցում ենք, մենք պլաններ ենք մշակում գործողությունների հաջորդականության։ Հետևաբար մենք այնպես ենք արել, որ ինչ էլ որ անեն, դա իրենց ձեռնտու չի լինելու։ Ոչ մի բռնություն չի կանգնացնելու Բևերի։ Տեսեք, Բևերը դա միայն անձինք չեն։ Այո։ Բևերը դա արդեն շարժում է, դա հոսանք է, դա մարդկանց գաղափարախոսություն է, որը ես ձեզ ասեմ, ենթադրենք Բևերի կազմը ամբողջությամբ փոխվի։ 10 հոգի ենք, Բևերի խորհրդի կազմը։ 10 հոգին դուրս եկավ եւ կա ենթադրենք մի հոգի կամ 10 այլ հոգի։ Բևերը այլևս չի կանգնելու, որտեվ գաղափար է Բևերը։ Առաջին անգամ է Հայաստանի պատմության մեջ, որ դավաճանական գաղափարից զատ մեկ այլ գաղափար է։ Եվ այդ գաղափարի շուրջ ժողովուրդը համախմբվում է արդեն։ Մենք ունենք ժողովրդի արդեն լուրջ զանգվածների աջակցություն եւ պահանջ։ Մենք չլինենք, լինելու են այլոք։ Հիմա կարևոր չի Հայկ Մարտիրոսյանը կլինի, Ժիրայր Սեֆիլյանը կլինի, Արա Պապյանը կլինի, թե կլինի Պողոս Պողոսյանը։ Մենք եզակի չենք, մենք միակը չենք այս ժողովրդի մեջ։ Մենք անձեր ենք։ Մենք ունենք մեր գաղափարները, բայց մեր գաղափարները արդեն տարածված են։ Հասկանում եք, չեն կարող այն պահանջարկը հանրային, որ կա դրա դեմ պայքարել։ Պիտի պայքարեն ցիվիլ, եթե խելացի լինեն, ապուշ չլինեն, ցիվիլ քաղաքակիրթ պայքարի տարբերակով կպարտվեն, պիտի հեռանան, որտեվ եթե գնան ինչ որ բաների, մենք չենք էլ ուզում մտածել, որ իրենք մտածում ենք ամեն տիպի տարբերակի պատրաստ ենք, բայց չենք էլ ուզում 21-ին էլ պարոն Մարտիրոսյանի վերջո երբ որ ժողովուրդը անգամ դուրս եկավ չէին թողնում որպեսզի Փաշինյանը զոհվածների պանթեոն գնա, անգամ այդ ժամանակ եղավ բռնություններ եւ նորմալ է որ ժողովուրդը մտածի որ հնարավոր է որ հոկտեմբերի 1-ին բռնություններ լինեն։ Մենք ընդդիմադիր քաղաքական ուժ ենք։ Նիկոլ Փաշինյանը այնքան կապված է իր աթոռի, որ ամեն բան։ Ես չեմ ասում չի կարող անել։ Ես կարծում եմ Փաշինյանը այս աշխարհում, ես ձեզ ասեմ, մենք կատակում ենք հաճախ, սա էլ գաղտնիք բացեմ մեր մեջ եւ ասում ենք, որ դուք մի անհանգստացեք, Փաշինյանը Ռուսաստանն էլ կկործանի։
Փաշինյանը այնպիսի բաներ կարող է անել, որ կարող է Չինաստանն էլ կործանի, կարող է Խաղաղ օվկիանոսն էլ շուռ տա, որտեվ մարդուց ամեն ինչ սպասում ես։ Դե ինքը կարողանում է մանիպուլացնել եւ ժողովրդին քաշել իր կողմը։ Ես մի քիչ պատկերավոր եմ ասում, մենք սա կատակով ենք ասում, բայց այսինքն ինչ ասես մարդը կարող է անել, այդպիսի մարդիկ կարող են անել։ Հիմա դրա մասին չի խոսքը։ Խոսքը նրա մասին է, որքան էֆեկտիվ կլինի իրենց համար, որքան չի լինի։ Գտնեն, որ էֆեկտիվ է, թող փորձեն տեսնենք ինչ է ստացվում արդյունքում։ Ոչ ես եմ վախենում, ոչ ուրիշներն են վախենում։ Այսինքն մեզանց ոչ մեկ չի վախենում, մենք էլ հիմար չենք, նստած բան չենք անում, գազարով սալատ չենք ուտում ամբողջ օրը։ Հիմա սա քաղաքական պայքար է, միտքս ավարտեմ եւ ավարտեմ ընդհանրապես, ռեժիմը խելացի կգտնվի, եթե պայքարի քաղաքական մեթոդներով բռնություններ չկիրառի եւ այլն, որովհետեւ դա ռեակցիա է առաջացնելու շատ ավելի մեծ, դա մեր գործը ավելի կհեշտացնի։ Եվ ժողովուրդը, որ արդեն ունի այս գաղափարները, ժողովրդի զգալի հատված ունի եւ սա անընդհատ աճելու է, ժողովուրդը արձագանքելու է ավելի ռեակտիվ, եւ եթե դա չանի այս ամիս, անելու է հաջորդ ամիս չանի, անելու է մյուս ամիս, եւ իրենց վախճանը կարագանա։ Դա մեզ իրականում ձեռնտու կլինի։ Ընդհանրապես, եթե նայենք իրադարձություններին, մոտենում է վախճանը, քանի որ Նիկոլ Փաշինյանի եւ կառավարության բոլոր ձեռնարկած հետպատերազմյան ինչը որ արվում է, հենց բերում է դրան, որ ժողովուրդը ավելի հակված լինի երևի դեպի եւ որքան ագրեսիվ լինի ռեժիմը, այնքան պատասխանը ժողովրդի կողմից, լայն զանգվածների կողմից կլինի շատ ավելի ագրեսիվ։ Իօքուտ ի վերջո գաղափարի եւ Հայաստանի փրկության։ Այսինքն այստեղ իրենք մտածելու բան ունեն։ Մենք ինչ որ պիտի մտածեինք, մտածել ենք, ելի շարունակում ենք մտածել, թող իրենք մտածեն ինչ են անում։ Մենք հուսով ենք, ասեմ, մենք հուսով ենք, որ քաղաքական պայքարի միջոցով, ես ուզում եմ էս էլ ասեմ, սա շատ կարևոր բան է, որպեսզի տարընթերցումներ, բաներ, դավադրության տեսություններ չլինեն։ Բևեռը քաղաքական կազմակերպություն է, Բևեռը հույս ունի փողոցներ հանել տասնյակ հազարներով, 100,000-ներով Հայաստանի քաղաքացիների, հայերի Սփյուռքում մոբիլիզացիա կազմակերպել եւ քաղաքական ուղով սա է մեր պլանը, քաղաքական ուղով հասնել այս ռեժիմի հեռացմանը։ Սա մեր հիմնական եւ միակ առաջնային նպատակն է այսօր։ Դրանից հետո մենք խնդիր ենք ունենալու պետություն կառուցելու եւ այդ խնդիրը մենք կլուծենք, որտեղ դրա ծրագիրներ ունենք։ Բայց սա է ամենակարևորը։ Եվ եթե սրանից իրենք կանեն շեղումներ, իրենք դրա համար պատասխան կտան պատմության առջև, պատասխան կտան իրենց հասարակության առջև, մեր հասարակության առջև, ժողովրդի առջև, եւ դա անխուսափելի է, պատմություն իմացողները գիտեն, այդպիսի բաները միշտ այդպես է ավարտվում։ Դե կարծում եմ Նիկոլ Փաշինյանը դա կհասկանա, ի վերջո մենք ունենք 2016 թվականի Սասնածռերի նախադեպը, թե ինչ բռնություններ եղան եւ ժողովրդի քանակը շատացավ, ճիշտ է, հետո ժողովուրդը ճնշվեց, բայց համենայն դեպս նման քանակի ժողովուրդ դուրս չէր եկել նաև երևի փողոց։ Տեսեք 16 թվականին երկրի կործանումը պլանավորվում էր, բայց process-ը ծռերի ապստամբությունը կանգնեցրեց այդ process-ը։ Հիմա երկիրը փլուզման process-ի մեջ է։ Այդ որ ասում են երկիրը փլուզման առջև է կանգնած, մենք վտանգի առջև կանգնած չենք, մենք վտանգի կետից անցել ենք։ Մենք վտանգը արդեն վտանգ չկա։ Վտանգը իրականություն է դարձել, ուղղակի ամբողջությամբ չի դարձել։ Կգան կհասնենք վերջին կդադարեն գոյություն ունենալ։ Այսինքն մենք անկման մեջ ենք, մենք ոչնչացման գործընթացի մեջ ենք, այդ process-ի մեջ ենք։ Սա լրիվ ուրիշ իրավիճակ է, քան 16 թվականին։ Հիմա այս process-ն ենք մենք փորձում կանգնեցնել, եւ դա անելու ենք բացառապես քաղաքական ճանապարհով, բայց դրա համար մեզ պիտի օգնի ժողովուրդը։ Ժողովուրդը մի բան պիտի հասկանա։ Ժողովուրդը ունի անսահմանափակ ուժ։ Որևէ մեկը որևէ տեղ ժողովրդի փոխարեն չի որոշել։ Երբ որ ասում են, մեր փոխարեն որոշել են, դե որոշված է արդեն այդպես է լինելու, ծայրահեղ ապուշություն լինելուց բացի դրա մեջ կա դավաճանական հանձնվողականություն։ Այդպես չի։ Աշխարհում չկա որևէ գերտերություն, որը եթե ուզենա մի բան անել եւ ամբողջ ժողովուրդը ընդդիմանա, կարողանա անել։ Այնպես որ մեր տեղը որևէ մեկը չի որոշել։ Մենք ենք որոշողը մեր ճակատագրի, եւ եթե մենք դուրս ենք գալիս փողոց, եւ այդ առաջնորդող ուժը, որը կա դա Բևեռն է, թույլ ենք տալիս, որ մեզ առաջնորդի, ուրեմն մենք այս երկրի կործանումը կանգնեցնելու ենք եւ մենք ընդհակառակը երկիրը ոտքի ենք կանգնեցնելու։ Պարոն Մարտիրոսյան, ես կաշխատեմ հարգելի հետևորդներ ձեր բոլոր հարցերին անդրադառնալ։ Պարոն Մարտիրոսյան, Ջուլիա Ստեփանյանն է հարց տալի Facebook-ից։
Պարոն Մարտիրոսյան, ԱՄՆ ունենալով իր շահերը Կովկասում եւ իր նպատակներին հասնող գերտերություն, տեսնելով, որ Հայաստանում կա ռսաթրքահպատակ Նիկոլ, միթե դա իր համար կդառնա անհաղթահարելի խոչընդոտ եւ թույլ կտա, որ թուրքն ու ռուսը հաղթեն։ Ինչ ճանապարհներով կարող է ԱՄՆ-ն մի կողմ շպրտել Նիկոլին եւ մտնել Հայաստան։ Միացյալ Նահանգները եւ ոչ միայն Միացյալ Նահանգները, նաեւ Չինաստանը, նաեւ Հնդկաստանը, նաև Անտարկտիդայի մայրցամաքը իր պինգվիններով, նաև Հնդկական օվկիանոսի ողջ ձկնային աշխարհը, Հյուսիսային Կորեան, Ճապոնիան եւ այլն։ Որևէ մեկը որևէ բան Հայաստանի ներսում չի անելու։ Անելու են միայն թուրքերն ու ադրբեջանցիները, մեկ էլ ռուսները միգուցե։ Անողը հայ ժողովուրդն է։ Եթե հայ ժողովուրդը ոտքի կանգնի, եւ մենք հույս ունենք, որ ոտքի կանգնի, եւ ասի սա է իմ կամքը, Միացյալ Նահանգները անմիջապես օգնելու է հաջորդ, որտեղ արդեն օգնում է, որ ասում են ինչ է արել ցույց տվեք, այդ ռուսական ռոպագանդիստներն են, որոնք փող են ստանում կամ գտնվում են ազդեցության տակ կամ այն աստիճանի ապուշ են, որ անգամ պաշտոնական դավաճանություն չեն գործում։ Այսինքն դավաճանությունը գործում են առանց մոտիվացիայի։ Երբ որ դավաճանը մոտիվացված է գործում, ես այդ միտքը մի անգամ էլ եմ արտահայտել, այսինքն փող է վերցնում, ինքը պարզ դավաճան է։ Տրամաբանության մեջ տեղավորվում է դավաճանության երևույթի։ Երբ որ մարդը դավաճանություն է գործում առանց անգամ նյութական շահի, դու ասում ես, այս մարդը դավաճան է, բայց այս մարդը հետնել ապուշ է։ Այսինքն դավաճանները միշտ ապուշ են, բայց առանձնահատուկ ապուշության էպիզոդ է, որտեղ ինչի պիտի մարդը, եթե այդ կեղտոտ միտումն էլ չունի, ապա հավատավոր ապուշ լինելով այդպիսի բան անելը, դա լրիվ արդեն դառնում է անբացատրելի, հասկանում եք, մի քիչ նոր բան եմ ասում։ Հիմա, երբ որ ասում են, որ ով է գալու մեզ փրկի, մենք ոչինչ չենք կարող անել եւ այլն, այդ ռոպագանդիստները հենց դրան են ծառայում, որովհետեւ մենք ոտքի չկանգնենք։ Որևէ մեկը Հայաստանում ոչինչ չի անելու, բացի Թուրքիայից եւ Ադրբեջանից, եթե մենք թույլ տանք։ Մենք ենք անելու։ Եվ երբ որ ասում են, որ ինչ է արել Միացյալ Նահանգները, այդ նույն դավաճանությունն են գործում։ Միացյալ Նահանգները բազմաթիվ անգամներ, բազմաթիվ էպիզոդներով եւ Բևեռի խորհրդի անդամները անընդհատ դրանք ցույց են տալիս Facebook-ում, մենք գրում ենք, մենք ասում ենք, մենք մեդիաներով ենք խոսում, օրինակները բերում ենք, թե ինչ է անում Միացյալ Նահանգները հենց հիմա Հայաստանը պահպանելու համար։ Շատերը չեն հասկանում ինչի է ձեռնտու Միացյալ Նահանգներին Հայաստանը պահպանել, սեփական շահերից ելնելով։ Որովհետև եթե Հայաստանը վերանում է մեջտեղից, իսկ Ադրբեջանը եւ Թուրքիան այդ ծրագիրն են իրականացնում, Միացյալ Նահանգները ստանում է տարածաշրջանում իդեմս թուրք-ադրբեջանական տանդեմի, որը հետագայում ծավալվելու է առավել հեռու թյուրքախոս մի շարք երկրներով եւ տարածքներով, Միացյալ Նահանգները ստանում է խայտարակ հզոր մրցակից։ Թուրքիան տարածաշրջանային տերությունից եւ միջազգային խաղացողից վերածվում է համաշխարհային գերտերության։ Դառնում է կոնկուրենտ Միացյալ Նահանգներին, ընդ որում Միացյալ Նահանգների տեսանկյունից եւ Միացյալ Նահանգների համար շատ ավելի վտանգավոր կոնկուրենտ, քան Չինաստանն է, որովհետեւ շատ ավելի ագրեսիվ պետություն է Թուրքիան եւ անընդհատ էքսպանսիայի խնդիր ունի ինքը։ Ընդ որում, եթե Չինաստանը հեռու է Եվրամիությունից եւ չինացիները բավական հեշտ են ինտեգրվում Եվրամիության երկրներում տեղափոխվելով այդ երկրներ, նույն Միացյալ Նահանգներում բավական հեշտ են ինտեգրվում, ապա թուրքերը ցանկանում են իրենց մեջ ինտեգրել տարբեր ժողովուրդների եւ Եվրամիության տարբեր ազգերի։ Ես նկատի չունեմ բոլոր թուրքերին, բայց դա թուրքական քաղաքականությանը հատուկ մոտեցում է, որը հենց վտանգ է Եվրոպայի։ Սա եվրոպացիները շատ լավ են հասկանում եւ հենց փախստականների խնդիր է, որ Թուրքիան փորձում է մանիպուլացնել եւ կառավարել հօգուտ իր աշխարհակալ ծրագրերի, հենց դրա համար է նաեւ կոնֆլիկտ Եվրոպայի եւ Թուրքիայի միջեւ։ Եվ որևէ մեկը չի ցանկանում, որպեսզի Թուրքիան հանկարծ կրկնապատկվի, եռապատկվի իր ծավալներով եւ հզորություններով։ Պատկերացնում եք Թուրքիայի եւ Ադրբեջանի միությունը, եթե կանա Սյունիքի վրայով, դա ինչ է լինելու։ Դա դառնալու է աննկարագրելի մեծ սպառնալիք արևմուտքի համար եւ թող այն ապուշները լռեն, որոնք ասում են, թե Թուրքիա եւ Միացյալ Նահանգները դաշնակիցներ են։ Գրիգոր Գյոզալյանը հարց ունի, ինչ է անում Բևեռը տեղեկատվական բլոկադան ճեղքելու ուղղությամբ, մասնավորապես Հայաստանի Հանրապետության հեռուստաալիքների մասով։ Դուք անդրադարձաք, բայց հեռուստաալիքների մասով հարգելի հարց տվողին պիտի փոխադարձ հարց տամ, ինչ կարող ենք անել։ Ինչ պիտի անենք։ Եթե եթեր չեն կանչում, եթեր չեն կանչում։ Ինչ պիտի անենք։ Մաքսիմալ փորձում ենք Երևալ ամենատարբեր հարթակներում
անընդհատ խոսում ենք, իմիջիայլոց ասեմ, հաճախ ես նույն բաները կարող եմ նույն մտքերը կրկնել ամենատարբեր հարթակներում։ Կան մարդիկ, որոնք նայում են բոլոր հարցազրույցները իմ կամ իմ գործընկերների եւ կարող են հոգնել կամ զարմանալ, թե ինչի են նույն բանը ասում անընդհատ, որովհետեւ մի հաղորդումը նայում է մի հոգի, բայց մյուս հոգին չի նայում։ Եվ երբ որ դու հաջորդ հաղորդումն ես մասնակցում կամ հարցազրույցին եւ ասում ես նույն բանը, ապա երկրորդն էլ է նայում, երրորդն էլ է նայում, կրկնությունը դրանով է բացատրում։ Անկամ այդտեղ մենք աշխատանք ենք տանում եւ աշխատում ենք, որ ինչպես յուրաքանչյուր քաղաքական ուժ, որը կպայքարեր երկրի փրկության համար եւ ժողովրդի փրկության համար, մենք շատ ինտենսիվ, ակտիվ մեդիադաշտում փորձում ենք գործել։ Ռեսուրսները շատ քիչ են, հնարավորությունները շատ սահմանափակ են, բայց որքան որ կա, որքան որ կարող ենք, դրանից էլ ավելին անում ենք։ Նարեկ Մարիաննա Facebook-ից հարց է տալի, Մարիաննա։ Ինչ սպասել Պարսկաստանից, արդյոք նոր պատերազմ կլինի տարածաշրջանում ու ինչ հետևանքներ կլինեն, ով ինչի կհասնի։ Տարածաշրջանում պատերազմներն անխուսափելի են։ Առաջիկայում դրանք չեն նախատեսվում, Միացյալ Նահանգներում այսօր շատ չափազանց թերևս պատմության մեջ եզակիորեն բացառիկ խտության առումով իմաստուն վարչակազմ է, որը սպիտակ տանը, որը կտրականապես դեմ է պատերազմներին, բայց դա չի անում մի հաշիվ ամերիկյան շահերի, դա անում է ամերիկյան շահերը պաշտպանելով, այսինքն կրկնակի շահագրգռվածություն ունի, որպեսզի պատերազմներ չլինեն, հատկապես այս տարածաշրջանում։ Բայց կան այլ ուժեր տարածաշրջանում, որոնք շատ կողմնակից են պատերազմներ, եւ եթե այդ ուժերը նախաձեռնեն պատերազմներ կլինեն, որովհետեւ այնպես չի, որ Միացյալ Նահանգները համաշխարհային ոստիկան է, մահակը ձեռքին կանգնած է բոլորի գլխին եւ ով իրեն վատ պահեց, մահակով հարվածում է։ Այո, կարող է հարվածել ձեռքերին եւ այնքան հարվածել, որ այդ ձեռքերը հետ քաշվեն եւ դադարեն, բայց աշխարհում չկան ոստիկաններ, որոնք կարող են բան անել։ Միացյալ Նահանգները գոնե Հայաստանի մասով զսպում է Թուրքիային եւ կարող է դա անել, ինքը միակ ուժն է, որը կարող է դա անել, եւ զսպում է Ադրբեջանին։ Եվ զսպում է նաև Ռուսաստանին, Հայաստանը ամբողջությամբ վաճառելու Ադրբեջանին եւ Թուրքիային։ Բայց օրինակի համար, եթե օրինակ Թուրքիան, չգիտեմ, ինչ-որ ռազմական գործողություններ սկսի չլսելով ոչ ոքի, այո, դրա համար շատ թանկին կվճարի Միացյալ Նահանգները ահռելի ճնշում կբանեցնեն, բայց դա, այսինքն խոսքը Հայաստանի մասին չի, որտեղ Հայաստանը այն աստիճանի ստրատեգիական կարևորություն ունի Միացյալ Նահանգների համար, որ Միացյալ Նահանգները ամեն գնով փորձելու է պաշտպանել Հայաստանը, եթե իհարկե Հայաստանը ներսից չնվիրեն Թուրքիային։ Բայց Թուրքիան եթե որոշի այլ երկրների դեմ օրինակ պատերազմել, կպատերազմի, կլինի պատերազմ։ Եվ նաև նկատի ունենանք, որ միայն երկրները չեն պատերազմում այս տարածաշրջանում, կան այսպիսի հասկացություն կա non-state actors, այսինքն ոչ պետական խաղացողներ, այսինքն կազմակերպություններ, օրինակ ահաբեկչական կազմակերպություններ, հոսանքներ, Թալիբանը ինքնին ոչ պետական խաղացող էր, այսինքն ինքը հոսանքեր շարժում էր ահաբեկչական կազմակերպություններ, որը վերցրեց իշխանություն մի ամբողջ երկրում։ Եվ այդպիսի կազմակերպությունները պատերազմներ հրահրում են, անում են, մենք դա տեսել ենք իսլամական պետության տեսքով եւ այլն։ Պես որ այս բարդ աշխարհակաղակական հարցերի մեջ հիմա չմտնենք, եթե պատերազմ լինի, կլինի։ Առաջիկայում ամեն դեպքում որևէ պատերազմ չի ուրվագծվում։ Ջուլիա Ստեփանյանը հարց ունի, պարոն Մարտիրոսյան, ԱՄՆ-ն ունենալով իր շահերը Կովկասում եւ իր նպատակներին հասնող գերտերություն, տեսնելով, որ Հայաստանում կա ռսաթրքահպատակ Նիկոլ, միթե դա իր համար կդառնա անհաղթահարելի խոչընդոտ եւ թույլ կտա, որ ես էլ էի կարծում նմանատիպ էր ուղղակի։ Այո։ Թույլ կտա, որ թուրքն ու ռուսը հաղթեն, ինչ ճանապարհներով կարող է ԱՄՆ-ն մի կողմ շպրտել Նիկոլին, մտնել Հայաստան, իհարկե ԱԺԲ ձեռքերը ծալած չի նստի, հարցը զուտ ԱՄՆ-ի շահի տեսանկյունից է ԱՄՆ-ը ոչ մեկի դուրս չի շպրտելու Հայաստանից, դուրս շպրտելը հայ ժողովրդի ֆունկցիան է։ ԱՄՆ-ը շատ վաղուց չի գնում եւ դուրս չի շպրտում մարդկանց, այդ վաղուցը գոնե առնվազն 20 տարի է։ Քաղաքականությունը փոխվել է Միացյալ Նահանգներում, Սադամ Հուսեյնին դուրս շպրտելուց հետո այդպիսի բաներ չեն արվում, հատկապես Հայաստանում դա չի արվելու։ Դա կանի Հայաստանը, վերադառնում ենք իմ պատասխանին, կանի հայ ժողովուրդը, ԱՄՆ-ը կսատարի հայ ժողովրդին ամեն կերպ սատարելու է, որովհետև ձեռք է տալիս ԱՄՆ-ին, որովհետև դա ամերիկյան շահերից է բխում։ Ամերիկյան եւ հայկական շահերը այսօր 100%-ով համընկնում են։ Տելեգրամից ձայնային կապով հարց ունենք, խնդրեմ բաժանորդի հարցը։ Հայկ Սարգսյան բաժանորդը, պարոն Մարտիրոսյան, ձեզ հարց ունի, խնդրեմ։
Միկրոֆոնը միացրեք, որպեսզի ձեր ձայնը լսելի լինի եւ ձեր հարցը ուղղեք պարոն Մարտիրոսյանին։ Կապը երևի բաժանորդը չուզեց հարց տալ։ Արա Կուրազյանը Facebook-ից հարց ունի. Պարոն Մարտիրոսյան, ինչով կբացատրեք Բաթումի գաղտնի հանդիպումից հետո Էրդողանի կողմից ԽԺԺ մոլագարի հանդիպման աղերսանքի հրապարակայնացումը, ինչքանով է Թուրքիային ձեռնտու այս պահին իրենց կատարածուին հարվածի տակ դնելը։ Սիրելի Արա, ես հարցին պատասխանել եմ սկզբում, թերևս դուք մի քիչ ուշ եք միացել, բայց որպեսզի ժամանակ չխլենք, ժամանակ չսպառենք շատ եւ հաջորդ հարցերին կարողանանք անդրադառնալ, ուղղակի կխնդրեմ, որ եթերի ավարտվելուց հետո նայեք մեր զրույցի առաջին հատվածում բավական երկար անդրադարձել եմ դրան, կարծում եմ ձեր հարցը ամբողջությամբ պատասխանել եմ։ Շնորհակալություն հարցին։ Պարոն Մարտիրոսյան, եթերաժամը իհարկե սպառվել է, բայց ուզում եմ դուք անդրադառնաք նաև սեպտեմբերի 21-ին անկախության օրվա առիթով ԱՄՆ նախագահ Բայդենի հայտարարությանը շնորհավորանքին, որտեղ նա նշեց, ես ուզում եմ կարդալ եւ այնուհետեւ ձեր մեկնաբանությունը լսել, մենք ձեր-ձեռքի տված կաշխատենք ձեր կառավարության հետ, ԵԱԿ Մինսկի խմբի եւ այլ տարածաշրջանային ձևաչափերով խթանելու տարածաշրջանային կայունությունն ու կարգավորելու հակամարտությունը։ Հարցը սրանում է, ինչ տարածաշրջանում ինչ այլ ձևաչափերի մասին է խոսքը։ Մինսկի խմբի ձևաչափի մասին է խոսքը, նաև ամերիկյան առավել մեծ ներգրավման մասին, եթե դրա հնարավորությունը հայկական կողմը տա։ Հայկական կողմը չի տալու, եթե Հայաստանում լինի իշխանափոխություն եւ իշխանության ազգային ուժերը, որոնք կողմնակից են Ռուսաստանի մահաբեր ճիրաններից ազատվելուն եւ արևմուտքի հետ դաշնակցային արժանապատիվ հարաբերություններ հաստատելուն, ապա Միացյալ Նահանգները այդ ձևաչափով կակտիվանա առավել եւս, որովհետեւ կունենա իշխանության համաձայնությունը պաշտպանելու Հայաստանը։ Առանց համաձայնության են պաշտպանում, պատկերացրեք ինչ կլինի, եթե լինի համաձայնությունը։ Նախագահ Բայդենի, ինչպես նաև Անթոնի Բլինքենի ուղերձները եւ հայտարարությունները բնագրերով պետք է կարդալ, կարծում եմ, թարգմանությունները լավն են, բայց այնուամենայնիվ պետք է բնագրերով կարդալ եւ հստակ մի քանի կետ է այդտեղ արձանագրվում, որ խնդիրը լուծված չի Միացյալ Նահանգների համար, Միացյալ Նահանգները ըստ էության չի ճանաչում պատերազմի արդյունքները, կրկին ասեմ, որովհետեւ դա Միացյալ Նահանգների շահերին հակասում է, այնպես չի, որ Բևերը ասում է, որ հայ ժողովրդի գեղեցիկ աչքերի համար է, որ այդպես է, կամ համով սնունդի համար է, որ ամերիկացիները այդպես շահագրգռված են, ոչ, Ամերիկայի Միացյալ Նահանգները ունի սեփական շահեր, այդ շահերը այդպես համընկնում են եւ պաշտպանում են։ Եվ դեռ շատ երկար ժամանակ համընկնելու են այդ շահերը։ Մյուս հանգամանքը այն է, որ ասում է Մինսկի խումբը պետք է ներգրավվի եւ դա փաստորեն Ռուսաստանի պնդած ձևաչափից հեռացում է եւ վերադարձ է այն ձևաչափին, որը կար, այսինքն որոշակի անվտանգության երաշխիքներ գոնե Արցախի մնացած հայ բնակչության համար, որտեղ Արցախը այլևս հայկական վերահսկողության ներքո չէ։ Եվ դա նշանակում է որոշակի սառեցում, ինչքան էլ որ ասեն խնդրի մշտական լուծում եւ այլն, բոլորն էլ հասկանում են, երեխաներ չեն, որ լուծումը քաղաքական դիվանագիտական ճանապարհով կարող է էլի տասնամյակներ տևել։ Մյուս հանգամանքը հստակ մեսիջ են հղում, որ Միացյալ Նահանգները պաշտպանելու է Հայաստանը, եւ դա երևում է երկուսի թե նախագահ Բայդենի, թե պետքարտուղար Բլինքենի ուղերձներում։ Դա երևում էր նաև Ֆրանսիայի նախագահի ուղերձում։ Ֆրանսիայի նախագահը առավել բաց տեքստերով է գրում, դա ֆրանսիական քաղաքական մշակույթի մաս է եւ նախագահան ամբողջությամբ օգտվում է, նախագահ Մակրոնը ամբողջությամբ օգտվում է այդ հնարավորությունից, իսկ Միացյալ Նահանգների քաղաքական մշակույթը ենթադրում է այսպիսի տեքստեր, եթե ցանկանում են հստակ մեսիջներ հղել։ Եվ երկու երկրներն էլ հստակ արձանագրում են դա։ Շատ առարկայական եւ նշանակալից է, որ ռազմագերիների հարցն են շեշտում երկու պաշտոնյաներն էլ Միացյալ Նահանգների, ըստ էության առաջին եւ երկրորդ պաշտոնյան կամ երրորդ պաշտոնյան, որ ռազմագերիները պետք է հայ ռազմագերիները պետք է ազատվեն։ Եվ այսօր բանաձև նաև ընդունվեց կոնգրեսի կողմից, խնդրեմ դրա համար։ Եվ սա արվում է ի հակասություն Ռուսաստանի, որովհետեւ Ռուսաստանը որևէ ջանք չի գործադրում գերիներին ազատելու, որովհետեւ դաշնակցում է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Չնայած նրան, որ Պուտինն է գրել այդ երակողմ հայտարարությունը, հետեւաբար ինքն է պատասխանատուն։ Այո, պատասխանատուն ինքն է, բայց ի՞նչ կապ ունի ինչ է գրել, իր դաշնակիցները ինչպես որ անում են եւ
իրեն էլ ասում են, որ իրենք պիտի այսպես անեն, ինքը դրան հետ համաձայնվում է, ինչի մասն է խոսքը։ Եվ դա նաև իր ձեռքին է, Ռուսաստանի ձեռքին է լծակ ռազմագերիները հայ, որտեղ ինչ ուզենա կկտացնի սրանց գլխին եւ կասի սա պիտի անեք, մենք ռազմագերիներ ունենք։ 5 ռազմագերի բաց կթողնեն, PR կանեն եւ այլն եւ այլն։ Միացյալ Նահանգները չլինելով ուղղակիորեն ներգրաված տարածաշրջանում ոչ խաղապահների տեսքով, ոչ զորքերի տեսքով, ոչ մի բանի, այսինքն միայն դիվանագիտորեն լինելով ներգրաված, այնուամենայնիվ 15 ռազմագերու բերեցին։ Այստեղ դա փորձեցին վերագրել ռուսներին, փորձեցին վերագրել, կեղտոտ դաշտում ենք ապրում։ Հիմա սա նույնպես ապտակ է թուրք-ադրբեջանա-ռուսական տանդեմին, որովհետև հստակ ասում են, որ խնդիր կա, որ մարդիկ ապօրինի են պահվում, այսինքն եթե ասում են պիտի ազատվեն, նշանակում է չեն ճանաչում մարդկանց գերեվարումը որպես օրինական, այնպես ինչպես Ադրբեջանն է փորձում ներկայացնել, չէ՞, իսկ Հայաստանից լռում են ռազմագերիների մասին, մենք տեսնում ենք, որ պաշտոնական Երևանը լռում է, Միացյալ Նահանգները ոչ, պնդում է, սա նույնպես ապտակ է, սա նույնպես քայլ է, եւ սա նույնպես Հայաստանի շահերի պաշտպանություն է, վերջիչո ռազմագերիները ովքեր են, նրանք մեր զավակներն են, մեր եղբայրներն են։ Պարոն Մարտիրոսյան, կուզեի, որ դրա մեջ դուք նաև անդրադառնաք Պուտինի հայտարարության Պուտինը ԵԱՀԿ Մինսկի խմբում Ռուսաստան, ԱՄՆ եւ Ֆրանսիան են եւ հետաքրքիր է, որ եւ ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան Հայաստանի անկախությունը շնորհավորեցին, բայց Պուտինի այցի մեջ չկար նշված բացարձակ անկախություն բառը անգամ։ Մարդիկ շատ անկեղծ են, ինչ անկախություն։ Ժողովուրդը կարծում եք ուշադրություն դարձրել է դրան։ Իհարկե ոչ, մեր ժողովուրդը կոմայի մեջ է։ Ժողովրդի հսկայական զանգված, որ խոսում ես, ասում են մենք էլ չենք էլ նայում քաղաքականություն։ Իրենք կարծում են, որ իրենք բան են, այդ մարդիկ, այդ ինդիվիդուումները, այդ անհատները, որոնք այդպես են ասում, որ իրենք զզվել են քաղաքականությունից այլևս չեն եղել։ Իրենք կարծում են, թե իրենք իրենց գլուխը մտցնեն ավազի մեջ, հետևից փոթորիկը իրենց հետույքը չի քշելու տանի։ Չեն հասկանում մարդիկ։ Բայց կա հասկացող զանգված նույնպես եւ կա զանգված, որը հոգնել է նաև գլուխը ավազի մեջ պահելուց եւ հասկանում է, որ փոթորիկ է գալիս հետևից եւ գլուխը հանում է ավազից։ Այդ զանգվածներն են, որոնք շատ կարեւոր են։ Այն զանգվածները, որոնք մինչեւ հիմա հետույքը տնկել են եւ գլուխը մտցրել են ավազի մեջ, նրանք չեն էլ զարթնելու եւ դրանց հետ հույս կապել պետք է չի։ Նրանք գնալու են Նիկոլ Փաշինյանին ընտրելու են անգամ այն ժամանակ, երբ Հայաստանի վարչապետ կլինի, ասենք Ահմեդօղլու ազգանունով ինչ որ մեկը։ Լրիվ նորմալ կլինի այդ մարդկանց համար։ Իրենք միգուցե դա էլ երազում են ու համարում են, որ բոլոր խնդիրները կլուծվեն արդեն։ Այսինքն պիտի հասկանանք, որ բոլորի մասին չի խոսքը եւ մյուս կողմից հասկանում են, չեն հասկանում, շատերը չէ, հայտարարությունները քանի հոգի է կարդում։ Շատ քիչ մարդիկ են կարդում ընդհանրապես, շատ քիչ մարդիկ են ընդհանրապես հետևում, շատ քիչ մարդիկ են ընդհանրապես զբաղվում, դրանն է մեր ողբերգությունը հիմա։ Եթե ամբողջ հայ ազգը օրինակ ֆրանսիացիների պես քաղաքականացված լիներ եւ ապուշ գաղափարներ չթեվածեին օդում, թե չքաղաքականացնել, քաղաքականությունը վատ է, կեղտոտ է բան է, ապա հայ ժողովուրդը այսօր խնդիր չեր ունենա, որտեղ քաղաքականացված ազգերը քաղաքական խնդիրներ շատ քիչ են ունենում։ Ֆրանսիացիները սարսափելի քաղաքականացված են, ես դա կարող եմ ասել որպես մեկը, որը Ֆրանսիան շատ լավ գիտի եւ դրա համար ես խորագույն հարգանք ունեմ ֆրանսիացիների հանդեպ։ Մեր հասարակությանը ընդհակառակը հատուկ ապաքաղաքականացրել են եւ դրա համար հստակ քաղաքականությունը օգտագործում են որպես գործիք, որպես զանգվածային ոչնչացման զենք հայ ժողովրդի հանդեպ եւ դա արել են ռեժիմները եւ դա բարեհաջող անում է նաեւ այս ռեժիմը։ Եվ ամփոփելով հաղորդումը, պարոն Մարտիրոսյան, կուզեի դուք անդրադառնայիք հոկտեմբերի 1-ին ազգային ժողովրդավարական բևեռը վերսկսում է իր փողոցային պայքարը, ինչ կուզեիք ասել այդ առիթով, միգուցե կոչ ունեք ժողովրդին։ Այո, կուզենամ ասել, որ հարգելի ժողովուրդ, հոկտեմբերի 1-ին մենք չենք պլանավորում կամ չենք մտածում, որ հոկտեմբերի 1-ին ժամը 18:30 սկսվելու է մի բան, որը 19:30 ավարտվելու է իշխանափոխությամբ կամ կեսգիշերից 5 րոպե անց կամ կեսգիշերից 5 րոպե պակաս, մենք այդպիսի բաներ չենք մտածում եւ դուք էլ չպիտի մտածեք, որևէ մեկը չպիտի դա մտածի, մենք պիտի հասկանանք, որ սա հետեւողական երկարատև, գուցե երկարատև, հուսանք երկարատև չէ, հուսանք կարճատև կլինի, բայց երկարատև քաղաքական պայքարի առաջին կամ ինչ որ առումով առաջին է, սեզոնային առումով, բայց առաջինը չի, որտեղ բևեռը էլի է արել, քայլերից մեկն է կամ քայլն է։ Սա մեկնարկն է։ Եթե դուք գալու եք հրապարակ եւ ակնկալելու եք, որ հրապարակում ընտրվելու է նոր վարչապետ եւ ներկայիս վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը պայուսակը ճամպրուկը դնելու է ուսի տակ եւ գնալու է օդանավակայան, դուք սխալվում եք, այդպես չի լինելու։ Եթե կարծում եք, որ գալու են 1 միլիոն մարդ, էլի այդ մարդիկ սխալվում են, 1 միլիոն մարդ չի գալու։ Քիչ են գալու,
չգիտեմ, շատ են գալու, չգիտեմ, բայց եթե անգամ շատ չգան, ապա լիովին դա կհամապատասխանի իրավիճակին, դա շատ վատ կլինի, դա կնշանակի, որ ժողովուրդը սեփական ձայնի արժեքը եւ գինը չի գնահատում դեռևս, բայց գնահատելու է անպայման մի օր եւ անպայմանորեն հրապարակը լցվելու է ամբողջությամբ ինչ որ մի օր։ Այդ օրը երբ կգա, ես չգիտեմ։ Այստեղ անհրաժեշտ է տոկունություն։ Մենք մեր հասարակությունը ունի մի հատկություն, ինքը ուզում է անմիջապես վարկենական արդյունքներ եւ վարկենապես հիասթափվում է։ Կարծես հանդիպում է ինչ-որ աղջկա հետ, որը իրեն հաջորդ գիշեր դավաճանել է եւ ինքը դա բացահայտել է եւ հիասթափվում է վարկենապես։ Այդպես չի լինում։ Սա շատ ավելի բարդ իրավիճակ է, բարդ ավելի կյանք է։ Հետևաբար, սա պայքարի սկիզբն է, մեկնարկն է, որի ժամանակ, որում շահագրգռված մարդիկ պիտի դրսևորեն տոկունություն, կամայնություն եւ իմաստնություն։ Եվ պետք է կանգնեն բևեռի կողքին, որպեսզի բևեռին լիազորեն եւ որպեսզի բևեռը կարողանա իրականացնել իրենց ցանկությունը, այն է երկրի կործանման կասեցումը։ Նախ, հետո երկրի ոտքի կանգնել արդեն երկրորդ փուլով։ Չի կարելի խոսել երկրի ոտքի կանգնելուց, քանի կործանումը չես կասեցրել։ Դա նշանակում է դու ստոր եւ սուտ օրակարգ ես հետապնդում։ Նախ պիտի կործանումը կասեցնենք։ Սա է, որ մենք սկսում ենք պայքարը, մենք հասկանում ենք, որ կոմայի մեջ մնացող եւ մնացած շերտեր դեռևս կլինեն, բայց մենք մի բան գիտենք, որ ժողովուրդը իմաստուն է։ Մենք մի բան գիտենք, որ ինչքան էլ վիրավորեն կամ ոմանք վիրավորեն ժողովրդին կամ հասարակության առանձին շերտերի, իմիջիայլոց հասարակության առանձին եւ հասարակության եւ ժողովուրդը տարբեր են, բազմաթիվ անգամներ ասել եմ, բայց հասարակության առանձին շերտեր միգուցե արժանի են վիրավորանքի։ Դրանք այն շերտերն են, որոնք ուզում են թշնամու հետ ապրեն այս երկրում, որոնք դեմ չեն, որ թշնամին գա, որոնք թշնամիներին, ներքին թշնամիներին ատամներով պաշտպանում են, այո, դրանք արժանի են վիրավորանքի եւ անարգանքի։ Եվ այդ շերտը պիտի կրթվի լրջորեն, ենթարկվի կրթության հետագայում լուսավորման եւ տեղեկատվության միջոցով, այդ էլ շեշտ է։ Բայց ժողովուրդը իմաստուն է, մեր ժողովուրդը իմաստուն է, այո, կոմայի մեջ է, այո, խաբված է, այո, սխալներ է գործել, բայց ժողովուրդը ունի այլընտրանք, ունի հնարավորություն եւ ժողովուրդը ունի իմաստություն, վերջի պատահական չի, չէ, որ բաբելացիները չկան, նույն աղվանները չկան, ասորեստանցիները չկան, բայց հայերը կան։ Եվ եթե կան, ուրեմն կարող են շարունակել լինել, եւ դա ցույց է տալիս, որ մենք իմաստուն ժողովուրդ ենք եւ իմաստուն ազգ ենք։ Այո, շատերը հիասթափված են մեր ժողովրդից, դա հոգեբանական խնդիր է, ես կարծում եմ կհաղթահարվի, ես վստահ եմ, որ մարդիկ կհասկանան, որ իրենց ձայնը կարող է որոշիչ լինել։ Ամենամեծ հանցագործությունը, որ հայ ժողովրդի հանդեպ կատարվել է 30 տարիների ընթացքում, ներառյալ մինչև այս պահ, դա նա է, որ ժողովրդին ներշնչվել է, որ ինքը ոչինչ չի կարող անել, իր համար որոշում են վերևներում գերտերությունները, այդ ստոր դավաճանական տխմար գաղափարն է, որ ասում են ամեն ինչ ծախած էր, բա ինչ պիտի լիներ, այսինքն ֆատալիզմ է, այսինքն ճակատագրականություն։ Իբր թե 25 տարի առաջ ոչ ոք էլ ոչինչ չէր ստորագրել, բայց ասում են, չէ, 25 տարի առաջ, 20 տարի առաջ Քոչարյանն է ստորագրել, Սերժն է ստորագրել, ոչինչ էլ չեն ստորագրել, սուտ է։ Մենք համարում ենք իրենց երկիրը կործանման տարած առաջնորդներ, բայց իրենք բան չեն ստորագրել, որ սա գար եւ իրականացներ, ոչ, եթե մի բան է ստորագրվել, ապա սա է ստորագրել։ Բայց այդ որ ասում են ստորագրվել էր, ինչ կարելի էր անել, անգամ այդտեղ դավաճանական ապուշություն կա։ Դա ֆատալիզմ է, դա նշանակում է ժողովրդի կամքը ոչինչ չարժի։ Մենք փալաս ենք, մենք փալաս չենք։ Մենք արժանապատվություն ունեցող ժողովուրդ եւ խելացի ազգ ենք, իմաստուն ազգ ենք։ Եվ մենք իրավունք չունենք երկար կոմայի մեջ մնալու։ Կոմայից զարթնելու օրը հոկտեմբերի 1-ն է, երեկոյան ժամը 6:30 եւ վայրը Ազատության հրապարակն է։ Եկեք Ազատության հրապարակ, սատարեք Բևեռին միակ ուժին, որը միակ լուծումն է առաջարկում, եւ մենք խոստանում ենք ձեզ, որ ձեր հետ միասին, մենք չենք ասում մենք փրկիչ ենք, ձեր հետ միասին, ձեր մեզ սատարելով մենք ձեր հույսերը չենք տապալի եւ մենք այս երկիրը կփրկենք ծրագրված եւ անշեղելի կործանումից, որին գնում ենք։ Եվ եթե մենք չանենք դա, ապա մենք փաստորեն որպես ժողովուրդ ընդունած կլինենք որոշում ինքնասպանվելու։ Ես վստահ եմ, որ մենք այդ որոշումը չենք ընդունելու։ Շնորհակալ եմ պարոն Մարտիրոսյան հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։
Հարգելի հետևորդներ, դուք մտահոգություն եք հայտնում, թե ինչ անել, որպեսզի ազգային ժողովրդավարական բևեռը դուրս գա տեղեկատվական արգելափակումից։ Ես ուզում եմ ձեզ հուշել, որ ամենաառաջին եւ հուսալի միջոցներից այն է, որպեսզի դուք սոցիալական ցանցերում ձեր Facebook-յան էջով, Telegram-յան ալիքներով տարածեք ազգային ժողովրդավարական բևեռի բոլոր տեսանյութները, բևեռի խորհրդի անդամների գրառումները եւ ընդհանրապես որքան հնարավոր է շատ ավելի մարդկանց հետ խոսեք եւ տեղեկացնեք, որ Հայաստանում կա ազգային ուժ, որը ներկայացնում է Հայաստանի շահերը։ Այսօր այսքանը կհանդիպեք հաջորդ 5 շաբթի առայժմ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։